Տեր, մեր հավատքը ուղղված է քեզ և ոչ թե մարդուն։ Մենք չենք եկել լսելու մարդու, մենք եկել ենք մարդուց քեզ լսելու, որպեսզի դու խոսես քո ծառայի բերանից և դու գործես մեր սրտերի հետ։ Մարդու խոսք միջև ականջներ, քո խոսքը միջև հոգու խորքերը։ Թող Տիրոջ խոսքը գա մեր հոգու խորքերը և ավելնորդը քանդի և պիտանի ու ամեն կարելին շինի մեր մեջ։ Այնինչ որ պետք է մեզ, թող Հիսուսը շինի։ Եվ այնինչ որ խանգարում է, եթե համաձայն ես, ասա, հանիր Աստված, հեռացրու Աստված, եթե դա անգամ շատ սիրելի է, եթե դա անգամ երկար տարիների ջանք ու ճիք է, հեռացրու Աստված, եթե դա պատ ու պատնեշ է իմ ու քո մեջ, Սուրբ Հոգի գործիր։ Մենք չէ, որ պիտի ասենք ու թելադրենք քեզ, այլ մենք պիտի լսենք քո թելադրանքն ու հրամանը։ Շիգարալավա պրենդր լորը հերամասե։ Սուրբ Հոգի տիրիմ ես, Սուրբ Հոգի նվաճիմ ես, Սուրբ Հոգի մաքրիր մեր սրտերը, ու այս տարածքը, պաշտամունքը, ամեն մի անկյունը թող օր նվասինի այսօր։ Եվ ասո եկեղեցին ասեց, ամեն։ Բոլոր ծատողությունները Հիսուսին, հալելույա։ Հարկ ես Տեր։ Համեցեք քույրեր եղբայրներ նստել Տիրոջը ներկայությանը մեջ։ Ինձ համար մեծ պատիվ է, որ կարող եմ ձեզ հետ միասին ծառայել, Տեր օրհնի։ Ինձ համար մեծ ուրախություն է լինել այստեղ, շնորհակալ եմ այս եկեղեցու հովին, Արմեն եղբորը և բոլոր ծառայական կազմին, շնորհակալ եմ ձեզ սիրելի Աստծո եկեղեցին։ Կա մարդ, որ Հիսուսին շատ է սիրում, ամենաշատ սիրող մարդ եկել է այստեղ, հա, իմ ձեռը ձեր ձեռից բարձր, հալելույա։ Եթե ասես, ես եմ ամենաշատը սիրում Հիսուսին, գիտես, քո տեսանկյունից ճիշտ ես, իմ տեսանկյունից ես ճիշտ եմ, որտև ես սիրում եմ Հիսուսին։ Գիտեմ, որ այդ սերն է, որ ինձ ու քեզ միաբան է դարձնում և որպես քույրեր եղբայրներ։ Քեզ քաջալերում եմ այսօր, որ քո սպասումը չլինի Կարենից, մարդուց, քո սպասումը լինի Աստծուց։ Ես ուզում եմ վստահ ասել, Հիսուսն այստեղ է, որտեղ մենք իր անունով ենք եկել։ Հիսուսն այստեղ է, որտեղ մենք եկել ենք իրենից լսելու և իրեն լսելու։ Ես որպես Աստծո ծառայը ծառայեմ, իմ փոխարեն կարող էր շատ ավելի արհեստավարժ քարոզիչ քարոզել, որտեղ ես լավ քարոզիչ չեմ, ես ուղղակի Հիսուսին շատ եմ սիրում, ու այդ սիրուց առած պատգամները կամ հայտնությունները փոխանցելու եմ ձեզ։ Ես երբեք չեմ համարել, որ ես լավ քարոզիչ եմ, երբեմն որ մարդիկ ինձ ամենավատ կոմպլիմենտն են անում, ասում են, ինչ լավ քարոզ էր, ես հասկանում, որ այդ օրը ձախողված էր։ Ես լավ քարոզներ չեմ ուզում, ես հոգու ներկայություն եմ ուզում, հպում եմ ուզում, զորություն եմ ուզում։ Տերը ներկա է, դու էլ ես ներկա, մեկը կա, որ բացակա է, նրանումն է Աստծո թշնամին։ Թող Սատանան միշտ բացակա լինի մեր ժողովներից, մեր սիրո խնջույքներից։ Տերը օրհնի ձեզ, շնորհակալ եմ այս հրավերի համար, Աստված օրհնի, ու այս եկեղեցին թո հոգու մեջ բարձրացնի, ով համաձայն է թող ասի, ամեն։ Փառք Տիրոջը։ Իսկապես ձեր բարերներ Հայաստանից, ձեր ու մեր հայրենիքից, դուք, որ էստեղ եք, ձեր հայրենիքը ընտեղը հիշեք ու աղոթք արեք սիրելիներ, որտև այս օրերում, ինչպես շատ տեղեր եմ ասում, մեծախոսություն չլինի, ձեր դրամների կարիքը չկա, մեկը հարց չի լուծում մեծ հաշվով, ձեր աղոթների կարիքը կա։ Հավատացեք, ինչքան շատ աղոթեք, այնքան մեծ արթնություն կլինի Հայաստանում։ Ես գիտեմ, որ այս ամեն ճնշումների ներքո նաև կա հոգևոր պատերազմը, գիտեմ, որ կա նաև իսկապես հոգու ճնշումը, որտև Սատանան էլ գիտի ու տեսնում է, որ արթնության հոտ է գալիս Հայաստանից, արթնության ալիք է բարձրանում Հայաստանում, ու նա ամեն արտաքին ու ներքին ճնշումներ է բերում, որպեսի խարբարի, բերի բաժանումներ, ջարդուփշուր անի, բայց ասում եմ ձեզ, հայաստանյաց եկեղեցին ավելի ամուր է կանգնած, քան երբևէ, ու այս օրերում կանգնած է ամրության մեջ, եղբայրասիրության, միաբանության մեջ, ու ասում ենք, չարը մեր տարածքներում, մեր ռեգիոնում տեղ չունի։ Մենք ուզում ենք մեր երկիրը ճանաչի Հիսուսին, ու քո աղոթքի կարիք ունենք, եթե կհիշես աղոթի, Հիսուսի անունով։ Թող այդ աղոթքը մեզ իրականից մեկացնի, թող այդ աղոթքի մեջ մենք գտնենք իրական այդ օրհնությունն ու խաղաղությունը, որ Տեր, դու տվել ես մեզ երկիր հայրենիք, ու դու էլ պահի ու պահպանի։ Սերներ, մենք այսօր այստեղ ենք,
տիրոջը խոսքի համար։ Ես առավոտյան ծառայեցի շատ օրհնված եկեղեցում եւ այսօր էլ ծառայում եմ նորից օրհնված եկեղեցում։ Ինչքան էլ որ հյուր լինեմ, ինչքան էլ դու հյուր լինես, ես ասում եմ, սա էլ իմ հորտունն է, հորտան սենյակներից մեկն է։ Հիմա ուրիշ սենյակ եմ եկել, այս սենյակ չէի մտել։ Հիմա մտա, Փառք Աստծո։ Սա իմ հորտունն է, ու ես ունեմ Տիրոջը տան մեջ հոգևոր իմ ազատությունը։ Ես հյուր եմ, գիտեմ, բայց ոնց կարելի է որդի տան մեջ հյուր լինել։ Ես հյուր եմ ձեր մեջ, բայց ոչ Աստծո տան մեջ։ Ես ինձ իմ հոր տանն եմ ուսում, և իմ հոր տղաների ու աղջիկների հետ իմ հորը դինի փառավորեմ։ Երկրավոր կյանքում հայրերի շուրջ հավաքվում են զավակները ու չեն փառաբանում, այլ ուրախացնում են հորը, բայց այս պաշտամունքը տարբեր է։ Այս հավաքույտի մեջ կա մեկ հեղինակություն, կա մեկ անձ, որը պետք է փառավորվի, նրանունն է Հայրաստված, նրանունն է Տերերի Տեր, արքաների արքա։ Մենք նրա զավակներն ենք նրան պաշտելու, երկրպագելու։ Ինչի Աստված ստեղծեց Ադամին։ Առանց նրա չէր կարող, ավելի լավ կարող էր։ Բնականաբար այնպես չէ, որ Ադամը կարիքի իսկապես ստեղծագործություն էր, այլ Աստծո սիրո դրսևորումը, որ ես ինձանից իսկապես զատ մեկին իշխան եմ դնում։ Եվ մարդը միայն զիջում էր Աստծուն ստեղծագործության մեջ։ Աստծուց հետո միշտ եղել է մարդը, մարդուց վերև միշտ եղել է Աստված։ Ու այդ ճանապարհի ու այդ բաժանարար կետում հրեշտակներ չեն կանգնել։ Աստված ասեց, ես քեզ դնում եմ իշխան օդում, ջրում, ցամաքում։ Ես քեզ տալիս եմ իշխանություն ձկների վրա, ես քեզ տալիս եմ իշխանություն երկնքի թռչունների վրա, ես քեզ տալիս եմ իշխանություն երկրի գազանների վրա, ես քեզ տալիս եմ իշխանություն բուսականության վրա, ես այգի եմ տնկում, բայց մշակողն ու զարգացնողը դու ես, քեզ ընտանիք եմ տալի, բայց ընտանիքը սիրո մեջ պահողը դու ես, քեզ տալիս եմ մի եկեղեցի, մի ընտանիք, բայց այդ ընտանիքի մեջ սերը բորբոքողը դու ես, ես քեզ կտամ պարտես, բայց ցանողը դու ես, և ջրողը դու ես, աճեցնողը ես եմ, բայց քո 50 մասը միջև չանես, ինձանից բան չպահանջես։ Աստծո խոսքը պայմանական է։ Նա ասում է, կօրհնեմ, կպահեմ, երկիրդ կբժշկեմ, եթե դու քոն անես։ Որն է իմ անելիքը? Նրա առաջ կենալը, զղջալը, ապաշխարելը, նրա երեսը փնտրելը, դուրը բացի Տեր Աստված, եթե ես թակե, որ չեմ բացել։ Քոնը թակելն է իմը բացելը։ Օ Աստված, խիչ ես տալի, եթե ես խնդրեմ։ Ոնց այնքան շատ եմ խնդրել, որ ինձ նա շատ ով է խնդրել, բոլոր օլիմպիական խաղերում խնդրելու հաղթե մեդալները շահել եմ, ամենաշատ ես եմ խնդրել։ Դու խնդրել ես քո ցանկությունների համար եւ ոչ թե իմ Փառքի համար։ Եթե քո խնդրելու մեջ գոնեմ 1% իմ Փառքն ու փառաբանությունը լիներ, վաղուց քեզ կօրհնեի, ափդ լիքը կլեցնեի։ Խնդրողը կառնի, փնտրողը կգտնի, թակողին կբացի։ Բացողը նա է, թակողը դու, տվողը նա է, խնդրողը դու, գտնվողը նա է, բայց փնտրողը դու։ Դու քո մաս արա, Աստծո մասի մի մտածի, ինքը իր մասը միշտ անթերի անում։ Հիմա դու քո մաս արել ես, եկել ես եկեղեցի, սա մի թակոց է, սա մի փնտրտուք է, սա մի խնդրանք է, դու կարաս անգամ բառեր չասես, քո ստեղ լինել արդեն դրա մասին է վկայում, ու թող տերն էլ հավատարիմ Աստված, թող բացվիմ ես, թող գտնվիմ ես, ու թող գա մեր կյանքի մեջ։ Ինչ կարելի է ուզել Աստծուց ամենաթանկվանը։ Սերներ, ամենաշատ, ամենաթանկ ինչ կարաս ուզես Աստծուց, կուզեմ ակնարկեմ։ Գիտես ամենա Աստծո ուզած աղոթքը որն է? Աստծուց ուզի Աստծուն, Իրանից Իրան ուզի։ Հետաքրքիր է, ինչի համար եմ ես այստեղ, ինչի համար եմ ես եկեղեցի եկել, տարբեր է, բազմազան է կարիքները երեխաներիս համար, զավակս թմրանյութի մեջ է, ամուսինս չի ապաշխարում, ֆինանսական հարցերը, բիզնեսի տապալում է, ճգնաժամ է, լայ, լիքը հարցեր կա, ինչի ես դու այստեղ, ինչն է քո պաշտամունքը դարձնում պաշտամունք, լսեք սիրելներ, ես ունեմ պատգամ, բայց ուզում եմ այսպես սկսեմ, եթե պատճառը սա է, օ, որդիներս, զավակներս, հոբի կյանքը եկեք գնանք, և հոգևորապես թուղթ ու գրիչ վերցնենք մեր սրտերի մեջ, հոբը ամեն օր, ամեն խնջույքներից հետո աղոթք էր անում, զոհ էր անում, ում համար, երեխեքին, նա հարուստ էր, նա ուներ զոհեր, զոհ անելու համար զոհ է նախ պետք, նա գառներ ուներ, նա անասուններ ուներ, ինչքան ուզեր կարար զոհեր, հարուստ էր, ամեն բան ուներ, և ասում է, որ խնջույքի օրերը վերջանում էր, իր երեխաներին հավաքում էր, սրբում էր ու զոհ էր անում, ասում էր, հնարավոր է հարբած լինեն, խմած լինեն, Աստծուն հայույած լինեն, հասկանալի ակնարկը, որ հայոյող երեխաներ են, նա մտահոգ էր, հայոյող երեխաների համար զոհեր էր անում, աղոթներ էր անում, ու Աստծուն հավատարիմ էր, մի օր Սատանան, Աստված հանդիպեցին ու Սատանան երկնքում, կարծես Աստված էր նրան կանչել, և նա ասեց, որտեղից ես գալիս Սատանա, ասում եմ, անե գալի, ընդեղ բանում
վերջապես սակրամենտ, ասում սակրամենտո, մի խոսքով, տարբեր տեղեր եւ այլը, հա, ու տենց մեկի տունն էի տրակցնում, մեկի ամուսնուն էի տանում դավաճանության մեջ, մեկին տանում էի վերջը թմրանյութի մեջ, ասում է տեսար հոգծառային, նրա նմանը չկա, տեսար, ոնց որ Աստված բարերս մի քիչ շատ փողոցի կերպով է, քսի էր տալի հոբի վրա։ Սկի Սատանան հոբի անունը չտվեց, բայց Աստված ասեց, տեսար, Տեր Աստվածուն չես ասում, նա հոբին հոբ էր շինում։ Եթե հոբը ոնց որ կար, տենց ապրեր ու մեռներ, ոչ մեկ հոբի մասին չէր իմանա, Աստված պատմություն կերտող Աստված է։ Ես ասում եմ, Տեր ինձ գործածի, դու լուրջ հասկանում ես, ինչ ես ասում։ Տերը գործածեց Երեմիային, բայց նա բանտախցելում էր, նա նկուղներում էր։ Պողոսն ասեց, ինչ ես ուզում, որ քո համար ամնեմ։ Պողոս, դու լուրջ գիտես, ինչ ես ասում։ Դու ինչի նկատուն ես, Տեր ինձ օգտագործի, այսինքն հետի որն է Հավայան կղզիներում, հետարքիր վայրերում, միսոներություն Ամերիկայում, շատ լավ է։ Բոլորին Տերը առաջնորդում Ամերիկա, ոչ մեկին Պարսկաստան չի առաջնորդում։ Տեր ինձ օգտագործի, դու լուրջ ես ասում։ Երբ որ Անանիային ասես, գնա ձերդ իր Պողոսի վրա, Անանիան ասես, Տեր, ախր կարողա չգիտես ինքով, ասես, դու չգիտես, նա էլ չգիտի ինչքանը տարապելու իմ համար։ Նա ասեց ինձ օգտագործի, դեք օգտագործեն։ Տեր, ուզում եմ իմ միջոցով պատմություն կերտես, դու պատրաստ ես դրան, դու դրան պատրաստ ես, հոբ, ուզում եմ իսկապես այս հոբի պատմությունը մի հատ խորապես տեսնենք, ինչու ենք մենք այսօր շատ պարծենում հոբով, վերջապես օրինակներ բերում, որտեղ Աստված նրա վրա բերեց ամենախորը ճնշումները, և նա այդ ամենի մեջ ասեց, նա արդար է, երանի քեզ, երբ որ քեզ, քո ցավի մեջ, ցավդ քեզ չտապալի, պարտության չմատնի, այլ հաղթող քեզ դարձնի։ Մենք երբեմն ուզում ենք հաղթողներ լինենք դիվաններին նստած, բայց հաղթողները նախ պատերազմելու մեջ պիտի լինեն։ Ու պատերազմից հետո է, որ որոշում է ով է հաղթող, ով է պարտվող։ Հաղթող ես ուզում լինես, պատերազմից մի խուսափի։ Քո կյանքի անապատներից մի փախի, անապատի կանցի, վերջում քանանը սպասում է։ Հոբ, ինչու ես պաշտում ասում, պաշտում եմ դե երեխեքս, դե ունեցվածքս։ Սատանան տենց էլ ասեց, է ու՞մ օրհներ այդքան քեզ չպաշտեր։ Են այն մեկին էլ օրհներ էլի քեզ կպաշտեր, հետարքիր բան ասես, տրամաբանական։ Աստված ասեց, դե որ տենց է, վերցրու։ Ինչ կա, վերցրու, ամենը վերցրու։ Եվ Սատանան դուրս եկավ ու հնձեց մանգաղի պես ամենը։ Երեխաները մի օրում մեռան, մի օրվա թաղում 10 հոգի, 10 էլ երեխաները, ունեցվածքը, ծառաները, ինչ ուներ չուներ վերջացավ։ Ինչն է այստեղ խորհուրդը։ Ինչու ես դու պաշտում ասում, ինչու ես դու երկրպագում ասում, կփորձվի քո երկրպագությունը, կփորձվի քո պաշտամունքը, ինչու ես դու երկրպագում, որովհետև Տեր ինձ լավ բիզնես է տվել, Տեր ինձ լավ երկիր է բերել, Տեր ինձ օրհնել է զավակներով, լուրջ, ինչու ես դու, գիտես Աստված կարա շատ պատճառներ վերցնի, բարի ուղի իմաստով չէ, այլ տարբեր կերպերով, բերի քո մեջ իրոք պարզություն, հիասթափություն, որ երեխետ էր քո ուրախությունը, մի օր երեխետ երեսայտ ասեց, ինչ ես արա իմ համար, որ հասկացար, որ էս էլ չաշխատեց։ Հետարքիր Աստված ամեն ինչ վերցրեց ու մնաց հոբը, ինքը ու վերջ, կին ուներ, գոնե կնոջ համար, կին էլ ասեց, այմարդ, ես էլ եմ գնում, հայուի ասում, մեռի, ես արդեն հայուի էլ եմ, ես գնում եմ, կինն էլ գնաց, մնաց մենակ, էլ ինչու պաշտել ասում, եթե պաշտամունքը քո ուղված ասում, առաջին պատճառը Աստված չէ, կփորձվես։ Հոբ զավակներ չունես, ում համար է իր աղոթում, երեխաներիդ համար, չկան երեխաներիդ, ինչով է իր աղոթում, գառներով, ոշխարներով, գառնու ոշխարներ չկան, եզներն էլ չկան, ոչ կա պաշտամունքի գործիքները, ոչ կա պատճառ աղոթելու, պատճառը դարձավ Աստված, որ աղոթեր, ու նա բարձրացրեց իր ձեռքերը, շորերը պատրելով ասեց, Տերն է տվել, Տերն էլ վերցրել է, օրհնյալ է նրա անունը, նա է իմ պատճառը պաշտամունքի։ Նրա բոլոր տվածներն էլ, եթե Աստված տվել է ու վերցրել, դուք նկատեցիք, որ հոբը չասեց, Սատանան է վերցրել։ Մենք առաջին տեղում ասում ենք, չար եկավ տարավ, հոբը չար, այդքան պատիվ չտվեց չարին, մենք շատ պատիվ ենք տալի իրան, մենք շատ բանի տեղ ենք դնում իրան։ Հոբը գիտեր, ինչ իր այդ լինում է Աստծո թույլտվությամբ։ Սա հավատացյալներս լավ չենք սովորել, մեր հետ ինչ լինում, ասում ենք, Սատանան էր, եթե Աստված թույլ չտար, քո հետ Սատանան ինչ գործ ուներ։ Տեր, դու ես թույլ տվել, այո, գիշերը կցավեցնեմ, առավոտը կբժշկեմ։ Եթե այդ գիշերը կարողանաս համբերես գողության մեջ, հոբ պատճառ չունես աղոթքի, հոբ աղոթքի զենքերը չունես, աղոթքի իրական այդ նյութն էլ չունես, ունեմ Աստված, ես պաշտում եմ նրան նրա համար, ես աղոթում եմ նրան նրա համար, ես սիրում եմ նրան նրա համար, որտեղ նա է միակը, որ արժան է պաշտամունքի։
եթե այս պաշտամունքը քո մեջ լինի, հաղթական ես։ Եթե այսան հասնես, էլ պարտություն չունես։ Անպարտելի են նրանք, ով ոչ թե բաների համար են նրան հավատում, պաշտում, երկրպագում, այլ բաներ տվող Աստծուն Աստծո համար է, որ հավատում են, պաշտում են ու երկրպագում են։ Աստված պատճառ չի փնտրում քեզ սիրելու։ Աստված պատճառ չի փնտրում քեզ փրկելու։ Աստված ասում է, լսի, ես եմ պատճառը, որ քեզ փրկում եմ։ Ես եմ, որ իմ պատճառով քեզ փրկեցի։ Տեր, մի հատ լավ արժեք չկար ի մեջ, որի պատճառով փրկել հայրերս 1700 տարվա քրիստոնեությունը, բայց Տերն ասում է, ամենդ մեղքի գործը։ Քո նախահայրերը ընկան, քո քահանաները մեղք գործեցին։ Պատճառ տուր ինձ, որ ասեմ փրկում եմ քեզ, չկա, ես եմ պատճառը։ Քեզ իմ տունը գալու համար, քեզ աղոթքիդ մեջ գտնելու համար, գթիր պատճառ, ինչու ես դու հավատում Աստծուն, ինչու ես դու աղոթում նրա համար։ Արժեքը մեծագույն ինքն է Աստված։ Նրանից նրան ուզեք, որովհետև նրան ունեցար ամեն ինչ ունենաս։ Եթե դու փնտրես անգամ պարգևը, շնորը, ծառայությունը, հեղինակությունը, հոգևոր դիրքը եւ այլը, ունենաս, չի բացառվում։ Բայց վայ ինձ ու քեզ, եթե ունենանք ու Աստծուն բաց թողենք մեր կյանքի մեջ։ Մենք կարող ենք անգամ ներեք, որ ասում եմ, ծառայել Աստծուն առանց Աստծո։ Մենք կարող ենք անգամ քարոզել Աստծո մասին առանց Աստծո։ Մենք կարող ենք երգել նրա մասին առանց նրա։ Ու դա բացարձակ երկեցողություն է կամ ընդամենը քարոշություն է, չոր ու ցամաք։ Նրան երգիր նրա ներկայության մեջ, ու երգդ կդառնա երկրպագություն։ Նրա մասին քարոզի նրա ներկայության մեջ, ու քարոզդ կդառնա ուղղակի պատգամ։ Նրանից լսել, փոխանցել ժողովրդին։ Սիրելիներ, մեր պաշտամունքի պատճառը պիտի լինի հենց ինքը Աստված։ Եթե մեր պաշտամունքի պատճառը Իսահակն է, Տեր Աբրահամին ասեց, Իսահակի տար Մորիայի երկիր մի լեռան սարի վրա, որ ցույց տամ զոհի գառնուկի պես, վիզը կտրի ու վերջապես զոհարա, գառան պես։ Մենք երբեմն հեքիաթային ենք ներկայացնում, բայց ինքը պետք է իր որդուն մորթեր իր ձեռքով և դներ կրակի վրա։ Եվ սա անգամ մտածելը դաժան է, ահասարսուռ է, ու Աբրահամը վերկացավ գնաց։ Տեր, ես քեզ սիրում եմ, ինչու, որտեվ Իսահակն ես տվել, վերցնում եմ։ Տակ ինչ կմնա, եթե տակը մնացիր ես ու դու, ուրեմն պաշտամունքը ճիշտ էր։ Աբրահամը տարավ ամենասիրելին, դրեց, կրակը վառեց, զենքը, դանակը վերցեց ու Աստված ասեց, կանգ առ, հիմա տեսա, որ նրանից շատ ինձ սիրեցիր, ահա քեզ գառը, հիշի խորհուրդը, զոհ անողը ես եմ, զոհ պատրաստողն էլ ես եմ։ Երբ որ օրը կգա, այս նույն լեռան վրա մեծ հաշվով իմ որդուն, որ հանեմ, դանակը հետ չեմ քաշի։ Դու հետ քաշի, բայց ես կտանեմ միջև վերջ, որպիսի նա մեռնի ապրես։ Էլ ինչ անի Աստված, որ մնանք հավատարիմ։ Էլ ինչ Աստված, որ մնանք հավատարիմ։ Սիրելիներ, պատճառ գթի Աստծուն պաշտելու հենց նրան, որովհետև ինչ էլ ունենաս, չունենաս, միևնույն է, նրան կպաշտես մինչև վերջ, ով կասի ամեն։ Հալելույա, փառք ես Տեր, փառք ես Տեր։ Այսօր ես ուզում եմ փոխանցել ձեզ 4 հոգևոր մակարդակի այս փուլերը, 4 հոգևոր ուղություններ, 4 հոգևոր իսկապես այն գետի մակարդակը, որ ով էլ որ ուզի թե չուզի, միտեղ կանգնացեն։ Հիմա այստեղ ամենքս բաժանվելու ենք 4 մասի, սա խաղ չէ, սա պատգամ է սիրելիներ, 4 մասի։ Եվ այս 4 մասը սկսվում է ամենացածրից, սկսվում է մեր այստեղից, այս կոճղերից, այս գարշապարից։ Եվ Եզեկելի 47-ի 1-ից մինչև 12-ը շատ ուժեղ է ասում, որտեղ ես դու կանգնած, որտեղ է քո հոգևոր ընթացքը, որքան է քո հոգևոր աճը, սուրգիր կարդում ես թե չէ, աղոթքանում ես ամեն առավոտ թե չէ, տիրոջ գործ ուզում ես գործես թե չէ, հիմա ես կխնդրեմ ձեզ, տիրոջ հոգու մեջ մնալով լսեք այս պատգամը, ու ես խոստանում եմ ձեզ, ես ու դու մեզ կգտնենք։ Այս 4 մակարդակի մեջ հաստատ մենք կանք։ Այսօր մի օր է, որը ինքնաքնության են գալու, ու ես ուսուցիչ չեմ, ես ընդամենը մի երիտասարդ տղա եմ, որը սիրում եմ Հիսուսին։ Եվ այստեղ եմ իմ կնոջ հետ, որ վերջում էլ երգով կծառայի մեզ։ Ու մենք ծառայում ենք Հայաստանում, վազում ենք տիրոջ համար, ու ասեմ ձեզ, որ Հայաստանում էլ այսօր Տերը արթնություն է բերել, ու Տերը փրկում է հոգիներ, փրկում է նաև ոստիկաններ, զինվորականներ, փրկում է ամեն ոլորտի մարդկանց, բոլորն էլ Աստծո կարիքը ունեն, ու նրանք մեզ հետ գալիս են տիրոջ տունը ու պաշտում են կենդանի Աստծուն։ Եվ իրականից Աստված
հետաքրքիր գործ է սկսել ու ամենադժվար ժամանակներում Աստված նաև մեզ սեփական շինություններ է նվիրում։ Երբ որ մենք դրամ չունենք, մենք գնում ենք ամենաթանկ շինության առաջ կանգնում ենք ու ասում ենք Հիսուսի անունով սա պետք է Հիսուսին։ Ու գիտեք ինչ արվում, լինում է, Աստված օրհնում է, Աստված տալիս է, քեզ էլ թող տա։ Ինչ ես դու խնդրել Աստծուց, ո՜, ես վարձով եմ մնում, գնա սեփական տուն առ, Աստծո անունով գնա ու վերցրու։ Այ մարդ, հետո չզանգես ինձ, ես ոչ բանով քեզ չեմ օգնելու, բայց վստահի տիրոջը, Աստված հավատարիմ է, ամեն, ով կասի ամեն։ Տեր օրհնի ձեզ, Եզեկելի մեջ շատ ուժեղ խոսք է ասում, 47-ից գնում ենք, 47-րդ գլուխ, «Եվ ինձ ետ դարձրես տան մուտքը, ահա ջրերը դուրս էին գալի տան սեմիտակից, արևելյան կողմից, որովհետև տան երեսը դեպի արևելքն էր, ջրերը իջնում էին տան աջ կողմից և հարավային կողմից, և ինձ դուրս տարավ հյուսիսային դռան ճանապարհովը, և շուռացես դուրսը ճանապարհով, դեպի դուրս, դուրը դեպի արևելք, նայող ճանապարհը, ահա ջրեր էին դուրս գալի տիրոջ տնիցը, տիրոջ տան տակիցը, մարդը դեպի արևելքը դուրս գնաց, մի լար ուներ», մենք ասում ենք դա այդ սանտիմետրը, մետր, «մի լար ուներ, և ին և ուներ ձեռքին, և 1000 կանգուն չափեց, և ինձ անցկացրեց ջրերով, ջրերը միջև գարշապարս էին», միջև 4-րդ համարը, տիրոջ տան տակից ջրեր էին դուրս գալի։ Ես ասեմ ձեզ, որ հայտնությանը գրքի մեջ 22-րդ գլուխը վերջին գլուխն է Սուր գրքի, առաջին համարից ասում է «Գառան աթոռի տակից ջրեր էին դուրս գալիս»։ Եվ այդ ջրերը միշտ եղել են Սուր Փոխու խորհուրդը։ Հիմա ես ուզում եմ հարց տալ քեզ, հոգու մեջ դու որտեղ ես, Սուր Փոխու մեջ ո՞ր մակարդակում ես, հոգևոր կյանքը իմ ու քո ինչ արժի, եթե մենք այդ գետի մեջ խորանալ չգիտենք։ Համզգացի, ո՜, երգը լավն էր, իմ սիրած երգն էր, ձեռս կբարձրացնեմ, այս երգը չեմ սիրում, մի տեսակ այնքան դուրս չի գալի, ինչ մակարդակի մեջ ես, երգերը կարևոր չեն, հավատացեք անգամ բարերը կարևոր չեն, կարաս մի օր անգամ բարեր չասես, ուղակի երաշության մեջ կանգնես ու ուղակի գովաբանես իրեն, դա չէ, որ պիտի օգնի, որ մեր պաշտամունքը դառնա պաշտամունք, պաշտամունքը ներսում է, ծնվում, ունում է ներսում, մեր հոգևոր հայրերը, և նաև այն առաքյալները, որոնք ծառայում են Աստծուն, չունեն այն, ինչ որ ունենք մենք, բայց նրանք ունեն այն, ինչը որ մենք այդքան շատ փափագում ենք։ Իրենք չունեն այս բոլոր հնարավորությունները, իրենք չունեն այս բոլոր կապերը, ինտերնետը, մյուսը, հեռարձակումները, այս բարձրախոսերը, այս դալիչները, այս ամբողջ երաշտական գործիքները, բայց ունեն Սուրբ Փոխու զորությունն ու օծությունը, եթե մեկ դիվարի ասում են «դուրս արի», նա վռնդվում էր, եթե մեռելին ասում են «ոտքի կամ մինա», լսում էր, նրանց հետ էր Աստված, նրանք Աստծո հետ էին, նրանք քայլում են Աստծո հետ, այդ ենք ուզում մենք, այդ ենք ուզում, այդ չորորդ մակարդակն ենք ուզում, բայց միջև վերջը հասնելը սկիզբ է պետք, շատ լավ է, որ դու քայլ արեցիր դեպի Սուրբ Հոգու գետը, ոտքերը դրեցիր ու գետը ասում է այս մարդը, որը ենթադրաբար հեշտակն է, որը Եզեկիել մարգարեին սովորեցնում էր, ասում է 1000 կանգուն չափեց, 1000 կանգունը ինչքան կլինի, մոտրապես 700 մետր, երևի թե մի քիչ ավելի շատ, ես ասեմ, գիտեք, երբ որ Սևանալճում մի տեղ կար, փոքր ժամանակ հիշում եմ, այդ ափը մենք չենք սիրում, իսկ եկեղեցով մեզ միշտ ամեն այդ ափը, որ 200 մետր գնում ենք, նոր այստեղ կրծքավանդակից էլ նմ ջուրը, 200 մետր գնում էր, միջև ստեղ էր ջուրը, այնքան անհետարքիր էր, գնում էր, հոգնում էր, միջև լողանում էր, հետ էր գալի, արդեն շոգում էր, հեշտ դուրս չի գալի այդ պահ, այմարդ մտնես, ասենք, օվկիանոսը, մի քիչ քայլես, մի 10 մետր, արդեն քեզ ծածկի, հասկանաս, տեղից այն կողմ խորնա, այս մարդիկ անցան տևական ժամանակ, 700-800 մետր, քայլում են, ամենացածր տեղը, միայն ոտնաթաթերը, գարշապարը, 1000 կանգում, ես եկեղեցի եմ գնում, ես տիրոջ տան մեջ եմ, գիտես, ես եկեղեցում գանձանակում տասանորդ եմ գցում, ո՜, ինչ մեծ հերոսություն ես անում, շատ կարևոր բան, ես այն օրը հիվանդանոց էի գնացել, ես, բայց չեմ անում, փրկված եմ թե չէ, ահա, ոնց որ արդեն հայտնի է լինում, չեմ անում, այդ եկեղեցին ճիշտ է թե չէ, ահա, այդ քարոզիչը տիրոջից է թե չէ, ճիշտ գարշապարին բնորոշ խոսքեր, մարդը սկիզբ չգիտի ով է ինքը,
Հասնում է մի պարագա, մարդը ասում է, հիմա Աստվածից լսում ա թե չէ։ Ինչու է այդ կասկածները, որտեղից են, որովհետև միջև էր թրջված չես։ Որովհետև ինչ որ փոքր մաս ես տվել քո կյանքից տիրոջը։ Գիտես, ես երբ որ ուզում եմ լողանամ, ցնցուղը ոտքերից չեմ պահում։ Ցնցուղը գլխից եմ պահում։ Չնայած ձեր մոտ Ամերիկայում սաղ պատի մեջ է։ Մեր մոտ հանում ենք, ոնց ուզում ենք օգտագործում ենք, ստեղ արդեն ինքը քո փոխարեն որոշել ա, ասում ա, բացի մեկից վերևից գալիս ա, չեք թողում վերա ասենք մենք, ոնց որ սաղ որոշված ա արդեն, այդ չհավանեցինք, մի խոսքով, հա, բայց ցնցողը չեմ տեսել ոտքերի մոտ, միշտ գլխի վերևը, տենց չի, ժողովուրդ ջան, լողանալուց ինչի, երբ որ մարդը ասում է ցայվեցի, նկատի ունի ոտքերս լվացի եւ այլ, այսինքն ցայվը նշանակում է ոչ թե լողանալ, գլուխս չեմ թրջել, ուղղակի տենց ցայվեցի, հովացա. Բայց երբ որ մարդը ասում է լողացա ու նայում ես գլուխը չոր, ասում ես ոնց, չես լողացել։ Ես մկրտվել եմ, Սուրբ Հոգով լեցվել եմ, բայց ոնց որ ես չոր մասեր կա, ոնց որ չես թրջվել, մարդ ոնց ես մկրտվել։ Մկրտվել նշանակում է ընկղմել, թաղվել, բապտիզիոն բառն է։ Այդ բառը առաջացել է այդ կտորը ներկողներից։ Անցյալում, երբ որ այդ գույները չեն կարողանում ստանալ, կար մի թանձր գույն, վերցնում են այդ գործվածքը, մտցնում են բապտիզիոն են անում ու անթադ բապտիզիոն են անում։ Եվ այդտեղ այդ ներքը ներծծվում էր այդ բոլոր հյուսվածների մեջ, ու այդ ինչքան էլ արդեն լվանա էր եւ այլը, այդ ներքը դրա էության մի մասն էր դառնում։ Երբ որ Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին եկավ, ամենաուժեղ խոսքը, որ Տերը գրեց, բապտիզիոն։ Ես ձեզ վերցրեցի ու մցրեցի հեղուկ կրակի մեջ, ու կրակը ձեր մեջ, ու ինչ որ մարդկային էր վառեցի։ Կներեք, գարշապարով այդպեսի բան չի լինում։ Կներեք, լեցվելու համար ոտք չեն լվում, այլ վերևից են մաքրվում։ Որտև եթե այսօր ես իմ ձեռքերով, դեմքով աղտոտ եմ, ոտք պետք չի լվանալ, վերևից է գալի օծությունը։ Ես եկեղեցի եմ գնում։ Օ, ինչ լավ է։ Կիրակի օրը գնում ես, այո, գնում եմ։ Մեկ-մեկ քունս տանում եմ, քնում եմ, մեկ-մեկ կինս կողից բզում եմ, հելնում եմ, տենց եւ այլ, տենց գնում եմ էլի։ Ես կանգնած եմ, գարշապարս, ճանաչում եմ հովին, այն եղբորը։ Այն օրը բարևեցի, մոտիկից տեսա, հետը նկար ունեմ։ Իրանի, որոշ մարդիկ ասում են, կարի եղբայր, երազում են քեզ տեսնել, ասում են, ժողովուրդ, լուրջ երազանքներ չունեք։ Ասենք, որ ինձ տեսակ, ինչ փոխվեց։ Մեկ ա, վաղը ձեզ չեմ հիշելու, կներեք, որ ես թափեցնում եմ։ Լավ, ասենք, ասում են, լուրջ բաներ երազեք, ինձ տեսնելը ձեզ ոչինչ չի տա։ Եթե մենք իրար երբեք չտեսնենք, մենք չենք կորցնի մեր փրկությունը, բայց եթե մենք տիրոջը չտեսնենք, մենք փրկված չենք։ Ինչ ես դու երազում, ներեք այսպես անմիջական պատգամի համար։ Հազար կանգուն, լսի, ես ահագին տարիներ, 20 տարվա հավատացյալ եմ։ Այդ տոնայնությունը տենց պետք է ասես, որ ազդի։ Ես լսում եմ իմ ավակներից, ես շատ եմ սիրում իմ ավակներին, օրհնում եմ իմ տարեց քույրեր, եղբայրներ, ես իրանց մեծ աղբեր, մայր եմ ասում քույրերից, բայց երբ որ այս է գալի 30 տարվա հավատացյալ, 30% հոգևորություն ունես, 40 տարի ա տիրոջ մեջ եմ, օ, շատ լավ է, Հուդան էլ քայլեց Հիսուսի հետ, բայց չփրկվեց։ Ես այսքան տարիներ, ամբողջ հարցը տարիները չէ, նորահոգի կարա լինի ոտով, գլխով, նետվածնի Սուրբ Հոգու կրակի մեջ, տարիների հոգևոր կարա լինի կրոնավորության հոգին վերցնի ու ոչ մի անգամ հոգու համար սիրտ չբացի։ Ձևն ու կերպը պաշտամունք չեն ծնում, հոգին է ծնում պաշտամունքը, այն էլ հոգուդ հետ քո ներսում։ Արտաքին բաներից դուրս գալ է պետք։ Երկրորդ Տիմոթեոսի 3-ի առաջի համարից ասում է, վերջին օրերում այսպիսի բաներ լինելու, մարդիկ են լինելու ինքնասեր, անznասեր, արծաթասեր, ավելին քանց աստվածասեր, ծնողներին անազանդ, անգութ, ապերախ, անհաշտ, անսուրբ, անբարեսեր, բարություն չսիրող, չարություն սիրող, ասում է, սրանք են, Տեր Աստված, գոնե սենց չգրված լիներ, սենց չգրվեր, բայց ասում է, սրանք են, որ Աստված պաշտության կերպարը ունեն, բայց զորությունը ոչ թե չունեն, ուրացել են։ Ուրանալ բառը, գիտեք ինչի մասին է, որ իրան գիտեին ժամանակին, ունեին։ Դու չես կարա մեկին ուրանաս, եթե նրան չես ճանաչել, եթե նրան չես ունեցել։ Պետրոսը ուրացավ, որովհետև ճանաչում էր։ Պետրոսը, եթե իսկապես դավաճաներ, կասենք դավաճան, բայց ուրացավ, որովհետև ճանաչում էր ու ասես չեմ ճանաչում։ Ունեինք ժամանակին, լավ ենք սկսել։ Առաջին սերը, տիրոջը պաշտելը, իրոք գլխով, ոտքով նետվել ենք հոգու գետի մեջ, հիմա ոնց որ հոյվում քիչ sense։
Եղբայրը մի քիչ sense, քույրիկը մի քիչ sense, համար կյանքը մի քիչ sense, որդիս մի քիչ sense, ինչ եղավ, դիրքերը զիջեցինք, հետ եկան ու կերպարը մնաց, կյանքը գնաց. Կերպարանքը կա Աստված պաշտության։ Այն ոնց է, այն հոգևորը, ոգևորը այդպես ձեռը բարձրացնում, ես էլ եմ բարձրացնում։ Մենք երբեմն եկեղեցում տեսնում ենք, որ մարդը ընենց է ձեռքերը բարձրացնում, այմար, սենց համ, այմար, ասում ենք կողոտ մարդ կա։ Չէ, ասում ենք, ես ազատ դի պաշտեմ տիրոջը։ Երանի թե տենց պաշտելուդ պես էլ ապրեիր տիրոջ մեջ։ Շատ ուրախ եմ, որ ձեռքերս վեր բարձրացնում, բայց կներեք, կյանք ենք ապրել, տիրոջ հետ ճանապարհ ենք անցել, ու ամեն գորոցող, բորբորացողը չի, որ իմ նման էլ գորգորա, բորբորա, կամ ես գորգորան, բորբորան, դա է հոգևորությունը։ Լեզներով եմ ես աղոթելու, որ տենակ ինչ հոգևոր եմ, դա էլ չի հոգևորությունը։ Շատ կարևոր է լեզների խոսքը, բայց դա էլ չի հոգևորությունը։ Ես լեզներով մկրտվել եմ մանուկ հասակում, դրանից հետո գնացել եմ երկար տարիներ անառակություն եմ արել։ Մեղքի մեջ եմ ապրել, բայց լեզները կարին մեջ։ Ներեք, որ որոշ կառույցներ կքանդեմ այսօր, բայց կքանդեմ։ Ու ես ասում եմ ձեզ, երբ որ հոգու գետի մեջ կանգնելս ու ոտերը թրջվել է, մի երևակայի, որ արդեն հով է, հով չէ, դա երևակայություն է։ Լողանալը ուրիշ բան է։ Ես կգնամ մինչև վերջ։ Առաջին մակարդակը, դա գարշապարն է, դա երևակայական հոգևոր կյանք է։ Ինչն է վտանգը գարշապարում, դե ջուրը, ջուրը այմար, ոտքերով կանգնել եմ։ Վտանգը գիտես որն է, որ շատ մոտ ես ափին, որ շատ մոտ ես ցամաքին։ Դու կարաս մի լոնքով լինես այս ցամաքում, մի լոնքով լինես ջրի մեջ, բայց եթե մի քիչ է խորանաս, այլ լոնքի իշքան է գցես, ջրի մեջ ես։ Դու ամենացածր տեղն ես, դու գարշապարում ես, այո, հազար կանգուն ես գնացել, բայց վազելով կարաս հետ գնաս, դու չես խորացել։ Փարավոնը, սատանայի խորհրդապատկերը քեզ միշտ ասում է, Իսրայելին ասում էր, գնացեք, բայց չխորանաք։ Ո՞վ ասում մի գնա եկեղեցի, բայց մի խորացի։ Ասենք դու տենց բան լսել եք, բալես գնա համարսարան, բայց չխորանաս։ Տենց ձերի հետ, նայ հա, տենց դեկան, մեկան համարսարանի տնորեն բան չլնես։ Ինչքան կարաս ծույլի կեղի, ինչքան կարաս չարաչճի եղի, դասերը մի լսի, այդ պահին նաուշնիկներ դիրականչներ, դուք տենց բան լսել եք, ծնողը տենց բան կարա ասի, դա անմտություն է, դու գումար ես տալի, բան ես ծախսում, հասել ես ընդդեմ, ասում ես մի խորացի, այ մարդ մտի, խորացի։ Մասնագիտություն սովորողից ինչ է պահանջում, որ խորանա։ Գնացել ես մեդիա սովորելու, խորացի։ Գնացել ես ծրագրավորող սովորելու, խորացի։ Գնացել ես բիզնես ծրագրավորող, խորացի։ Համար ով ավելի շատ ներդրվում խորանում է, ավելի շատ է ունենում։ Որտեղ ես մարդը խորացավ, հոգևոր կյանքում ինչքան խորանաս, այդքան պտուղներ կունենաս։ Իսկ սատան ասում է կանգ առ։ Եկել ես եկեղեցի։ Համար լավ է, որ եկել ես, բայց պետք չի սրանց նման դառնաս, այդի ո՞րն է։ Դե դու նայ, որ սենց ձեր են բարձրացնում փարաբանում են։ Ամենք էլ ենք հավատացյալ, ձև կա, բան կա, լուրջ, քեզ մի քիչ ծիկ պայի։ Տենց չի լինում։ Կամ ենք, կամ չենք։ Միջին դիրքը Աստու առաջ տհաճ է, դա գոլ վիճակն է։ Տերը երբեք չի ասե անապաշխարին երանի, բայց ստեղ ասում է երանի ցուրտ լինեիր։ Համեմատականը գոլի հետ, ասում է երանի դու աշխարում լինեիր, քանց թե իմ մեջ, բայց գոլ ես, ամենագեշ վիճակն է։ Մի խոսքով Աստված այսպես է ասում, ես ամենագետ Աստված, չգիտեմ քեզ ինչ անեմ։ Ես գիտեմ, որ այս խոսքը չի ընդունվի, բայց դու գոլ ես, քեզ միայն մնում եմ փսխեմ իմ բերանից, հանեմ դուրս, բայց որ աշխարհից ես, օ երանի ցուրտ ես, սառն ես, լրիվ անապաշխար ես, գող ես, ավազակ ես, գիտեմ քեզ ոնց բերեմ ապաշխարության։ Բայց որ գիտես դու ճանապարը, դու արդեն համ առել ես ու դու լճացել ես, գաղջացել ես, քեզ ինչ տան, որ դու գաս, ինչով կանչեմ քեզ, էլ ոչ բան քեզ հետ արկիր չի։ Գարշապարը, ես կանգնել եմ, ամենավատվի ոչ առաջ, ոչ հետ, այ մարդ։ Ձևը կա, կերպը կա, այն նույն պաշտամունքում, որ դու ես, ես էլ եմ։ Այն նույն երգը, որ դու երգիր, ես էլ եմ երգում, քեզ այնց էլ լավ, շատ հնարավոր է։ Այն քարոզին, որ դու ասիր ամեն, ես էլ ասեցի ամեն, նույն ջուրը չի, այո, բայց խորանալ է պետք։ Այդտեղից սատանան քեզ հեշտ կտանի աշխարհ։ Գիտես երկրորդ վտանգը ո՞րն է։ Գարշապարում լինողներից համար մենք աշխարհի ձայները անարգել լսում ենք։ Մենք շատ մոտ, ամենամոտն ենք ափին։ Ու երբ որ աշխարհում զրույցներ ելնում, հարցեր ելնում, մեկն էլ անցնում է, ինչ որ չգիտեմ, այսպես մոդայիկ շոյերով կամ ինչ որ մի իսկապես ընթացքով ինձ գայթակղեցնում է մեքենայով, ես ուզում եմ մրցակցել, որովհետև սա տեսնում եմ։ Հլի մեջ աշխարհն է, հլ աշխարհասիրությունն է, հլ հպարտությունն է, հլ դիրքն է, ցուցնելն է, ներկայացնելն է, անձս բարձրացնելն է։ Սա գարշապարն է։ Ու գիտեք, եկեղեցում
որ մակարդակի վրա կանգնում ես, եսի մեկ-մեկ վախենում եմ ասեմ, բայց կասեմ, այդ մակարդակի մարդու հետ էլ շփվում ես։ Կարշապարում կանգնել ես, մեկն էլ է կանգնել։ Ասում ես, ինչ լավ է, եկեղեցում ենք, այդ քուր աղբյուրը ասում է, նոր ես, ասում է, հա, ասում ես, 10 տարի ա ստեղ եմ, խորհուրդ կտամ, ինչ տենում ես, տենց չնայես, այսինքն, ա դու քեզ թվում ա, որ սենց, ասենք, այդ եղբայրը հովի, որ սենց փարաբանում ա, իրան ինչ կա, յա, սկսես բամբասանքը, այն քույրիկին տենում ես, որ տենց երգում ա փարաբանում, ես իրան շատ լավ գիտեմ, յա, այ մարդ, ես ինչքան զրուցելու բան կա, որտեղ այս մարդիկ չեն լողում, չեն վախենում խեղդվելուց։ Պարապ կանգնած են, կարշապարում։ Չգիտեմ այդ բիոտոկերը ոնց ա բռնում, բայց եկեղեցում ես միշտ ասում եմ, մարդը, որ այդ մակարդակ ունի, չարախոսելու, բամբասելու կամ վերջը զբաղվում է, էլի, տիրոջ մեջ զբաղվում է, այն ծերը նստած լինի, իր կարշապարում կանգնող մակարդակում մյուսն էլ էս ծերը նստած լինի, վերջում դեռ մեզ իրար կողքին։ Չգիտեմ ոնց ա ձգում այդ մագնիսը, բայց իրանք իրար գտնում են։ Աշկով ունք ավանք դու են անսյան։ Հեռախոս փոխանակեցին, այդ մարդ ոս կթակ իրար։ Եկեղեցում հովիվը աշխատել էր, ինչքան կարար իրան ստեղ, բերեր իրան ընտեղ բերեր, որ հանկարծ իրար չմիավորվեն, որտեղ չարիքը մեզ կլինի։ Ոնց էլ անես իրար գտնում են։ Նմանը նմանին է գտնում։ Հոգու մեջ վարվողը գարշապարում կանգնողի է, շատ բան չունի խոսելու։ Կարա հրավիրի, կարա կոչանի, քաջալի, բայց իրա խորությունները խորնել, ինք ուզում ա գնա դեպի իրական երկրպագությունը, հոգու ձայնը լսելը, ասում է, ովքեր հոգով են վարվում, մարմնի գործերը չեն անում։ Մենք հոգով վարվող ենք, թե հոգով վարվելու ձև բռնողն ենք։ Սա էլ դատավոր է Աստված։ Գարշապար, եթե դու այստեղ ես, ու դու տիրոջ խոսքը լսել ես, բայց ամբողջ շապատը դու ես եւ ոչ թե Աստված, կիրակին արդեն Աստված, կներես կեղծավորությունը, փարեսիությունը։ Դրսում ինչ կուզեմ կխոսեմ, ինչ կուզեմ կանեմ, որտեղ գարշապարս է, հեշտ ու հանգիստ դուրս եմ գալի, կիրակի օրը էլի թռնում եմ ջրի մեջ, ասում ես ստեղ եմ։ Բայց տունը հարս ու կիսոր իրարից յոլա չեն կետում։ Որդի ծնող իրարից յոլա չէ, խոսքեր եմ շռայլում, անգամ բարեր եմ ասում, նենց բարեր, որ անվայելու չէ։ Բայց կիրակի օրը գալիս եմ, էլի մտա ջրի մեջ։ Սյո, նորմալ է, ամեն ինչ լավ է, լսի, մի քիչ խորը գնա։ Մի քիչ խորը գնա, Աստված քեզ համար խորություններ ունի, որտեղ ձկները, օվկիանոսի գեղեցկությունը ըտեղ չի, խորության մեջ է։ Կյանքը խորության մեջ է, ով կասի ամեն։ Երկրորդ մակարդակը։ Եվ այսպես է ասում, եւ նա չափեց երկրորդ անգամ 1000 կանգուն էր ու ինձ անցկացրեց ջրերով, ջրերը դարձան միջև ծնկներս։ Միջև ծնկներս։ 1000 կանգուն, արդեն 2000 մակարդակ անցել են։ Երկրորդ մակարդակը որն է, ծնկերը։ Այստեղ արդեն մի քիչ աղոթքի կյանքն է։ Մարդը սկսում է արդեն աղոթել։ Սկսում է մի քիչ սիրել աղոթքի կյանքը։ Ոնց որ ուզում եմ արդեն աղոթքի մեջ մտնեմ։ Արդեն միջև ծնկներս է, շատ լավ է, որ ես սկսեցի աղոթել, աղոթքը սիրել, բայց ասեմ ավելին, բավարար չէ։ Աղոթում ես, աղոթքիդ մեջ Տերը բան է ասում, դու էլի ես աղոթում, լսի, արա։ Արա այդ ինչ որ ասեց։ Լսի, արա այն ինչ որ ինքը ասեց։ Տեր, ես աղոթում եմ, ես հալալա որ աղոթում ես, բայց ինքն էլ ասում ա, չէ՞։ Ինչ ասում Տերը, ավելի խորը։ Դեպի կրակը Սուրբ Հոգու, դեպի մկրտությունը։ Տեր, ես լեզներով աղոթում եմ, բավարար չէ։ Տեր, ես եկեղեցում կարպկանի մեջ եմ, երջախմբի մեջ եմ, բավարար չէ։ Տեր, ես եկեղեցում հովիվն եմ, բավարար չէ։ Ես քեզ չեմ կանչել առաջինը անելու, ես քեզ կանչել եմ առաջիներին լինելու, իմ մեջ լինելու, այն հոգու գետի ու կրակի մեջ, որ ես քեզ կանչել եմ, մինչև Պենտեկոստի օրը Տերը չլեցրեց իր զավակներին, աշակերտներին, չներկայացրեց աշխարհին։ Հոգով լեցված եկեղեցին, հոգով լեցված եկեղեցին, եկեղեցու պատերից դուրս նորից եկեղեցի է։ Հոգով լեցված եկեղեցին, եկեղեցու ներսում չի մնում, եկեղեցին ինքն է, որը դուրս է գալի ավետարանը քարոզելու։ Նա լեցնում է ու ներկայացնում է։ Այս է տիրոջ պրոցեսը։ Եվ այստեղ միջև ծնկներս է, ես արդեն ոնց որ աղոթում եմ, աղոթքի մարդկանց հետ եմ շփվում, մի քիչ մակարդակս բարձացավ, արդեն ինչ-որ խմբի մեջ եմ, վայբրի խմբի մեջ եմ, ո՞ ինչ հետարքիր եւ այլ։ Լսեք, աղոթքը իսկապես լավ է, բայց էությունը փոխվում է քո որոշումից։ Միջև չորոշես, 1000 աղոթք արա, 1000 անգամ աղոթի, ամենաոցվածներից է աղոթի, բայց երբ որ դու ունես քո մեջ խռովություն կամ նեղացկոտություն կամ շուտ վիրավորվել, հաջորդ պահին քո աղոթքից էլ արա, մեկը քո հետ լավ չխոսած դառնանում ես։
Ես մարդկանց հետ եմ ծառայել։ Մարդկանց եմ տեսել, որ նենց են աղոթում։ Նենց են աղոթում։ Բայց երբ որ մի անգամ իրեն ասում ես, լսի, ես աղոթքած ժողովում այս մարդիկ են ուզում աղոթեն, դու ասենք, ես մյուս աղոթքած ժողով ասում ես, հա սիրո, մեկ էլ տենում ես էլ եկեղեցի չեկավ։ Ինչու, որտեվ դու իրան իրամտածած մակարդակին չընդունեցիր։ Վիրավորվեց, վերջապես խրովեց, նեղացավ։ Մենք եղբայրներով, որ իրար հետ ծառայում ենք, այնքան ազատ ենք։ Այնքան ազատ ենք։ Եվ այս օրերում շատ եղբայրներ ու քույրեր միասին թիմ են կազմում։ Հնարավոր է այն եղբայրները, որոնք հովիվներ են, ծառայողներ են, այս արթնության ժամանակ տարիով լինի չքարոզեն բերից։ Քարոզեն խմբակներում, վերջապես տարբեր տեղերում, գիտեն, որ կլսեն իրենք, Տեր օրհնի։ Չքարոզեն, մեկի մեջ խռովություն չկա։ Որտև իրենք էլ են ըզգում, այս պահին էս է պետք։ Որտև թիմը դա է, միաբանությունը դա է, շատ սիրուն ես աղոթում, հետարքիր բարեր ես ասում, բայց կյանքդ ավելի կարևոր է։ Ավելի լավ է լուր աղոթեիր, բայց կյանք ապրեիր։ Ծնկները, օ, ես աղոթել գիտեմ, մի քիչ խորացել եմ, արդեն ջուրը դժվար է, այո, հասկանալի, արդեն դժվար է, աշխարից ես հեռացել, մի քիչ նեղություններ են եկել, մի քիչ ծանրացել է հոգևոր քայլերը, էլ այն թրի վրի ընթացքը չէ, արդեն որոշում պիտի կայացնես, կամ հետ, կամ առաջ։ Սա ամենավտանգավոր գոտին է, ստեղից է, որ շատերը գնում են էլի հետ աշխարհ, կամ առաջ ես գնալու, կամ հետ։ Եվ այստեղ, երբ որ մի փոքր էլ գնում ենք, տեսնում ենք երրորդ մակարդակը, և ասում է, և չափեց հազարը, և ինձ անցկացրեց ջրերը միջև, մեջքս, գոտկատեղս էին, սա երրորդ մակարդակն է։ Գոտկատեղը, դա ճշմարտության կյանքն է, ճշմարտության գոտին է, ըստ Եփեսացիների 6-րդ գլխի։ Դա ճշմարտությունն է, ընդհանրապես զինվորի գոտին իր կյանքն է։ Զինվորից գոտին հանես, ոչ կարող է իր ջուրը դնել, ոչ իր զենքը դնել, ոչ իր սուրը դնել, ոչ իր թուրը դնել, ոչ իր վերջապես այն եղած պահեստային ամբողջ այդ վերջապես գնդակները, այսինքն այդ պատրոնները դնել, ամենը հենված է այստեղ։ Եվ գոտին նշանակում է մարդու մեջտեղը, ողնաշարը, կապողը, ողը։ Երբ որ մարդը իսկապես այդտեղ վնասվում է, անդամալույց է դառնում։ Սա ամենակարևոր հատվածն է, որը կապում է վերերն ու վարը իրար հետ, ու ջուրը գալի ու կանգնում է այստեղ, ու այստեղ է քո իրական բնավորության փոխվելու տեղը, սա ճշմարտության գոտին է։ Գիտես, շատ լավ բան է օծությունը, զորությունը, բայց ավելի կարևոր ու առաջնային է բնավորությունը։ Հետաքրքիր է, մի հովիվ շատ լավ խոսք ասեց, ասում է, լսեք, ձեր օծությունը, զորությունը շատ լավ է, բայց եթե աստուն է պետք, կներեք, ինձ ձեր բնավորությունն է պետք։ Ես չեմ կարա ձեր այդ օծությունով օծություն շփվեմ։ Ես ձեր այդ բնավորության հետ եմ շփվելու։ Շատ լավ է, որ դու լավ հրաշալի երգում ես, շատ լավ է, որ դու լավ քարոզում ես, բայց որ բնավորություն չունես, այն մարդ մեղ չենք մենք։ Բնավորություն, ճշմարտության գոտի, եղիր արդար, մաքուր, ազնիվ, քո բոլոր մտածելակերպի մեջ, քո հասկացողության մեջ։ Մենք այս թեզը տառը բաց ենք թողում եկեղեցում։ Ես վերջերս ստիպված եմ մի ամբողջ շաբաթ նվիրել սրան, ժողովուրդ, բնավորության վրա մտածեք։ Որոշներս վերստին ծնվում են, գալիս ենք դեպի Տերը, բայց մեր աշխարհի այն բնավորությունը մեր հետ բերում ենք։ Աշխարհում որ գնում է, ուզում է իմ դիրքը դնել, ինքնահաստատվել, հիմա էլ եկել եմ եկեղեցի, ես էլ ուրիշ գոտի, այստեղ էլ եմ ինքնահաստատվում։ Այստեղ պետք չի ինքնահաստատվես, այստեղ լրիվ թույլ թող, որտեղ այստեղ մեկը կա, որ հաստատված է, նրա ունն է Հիսուս, էլ ուրիշ հեղինակություններ չկան, էլ ուրիշ փայլուն աստղեր չկան, ալելույա։ Ես միշտ ասում եի հոլիվուդյան աստղերի վրա, մարդիկ քայլում են ու կներեք փսխում են, բայց մեր աստղը երկնքում է, նա առավոտյան աստղն է, Հիսուսն է։ Ու ես հոլիվուդյան այդ աստղերի անունների վրա քայլում էի, ես վերջերս գնացի այդ Հոլիվուդ, Գոլիվուդ չեմ իմանում, քայլում էի ու ասում եմ, այս մարդկանց անունը ես տրորում եմ, այս մարդկանց անվան վրա ես քայլում եմ իմ կեղտոտ կոշիկներով, փոշոտ կոշիկներով, բայց ունեմ մեկ աստղ, աստղերը միշտ քայլում են երբ գիշերը, բայց իմ Հիսուսը փայլում է նաև ցերեկը, նա գիշերվա չէ, առավոտյան պայծառ աստղն է, ամեն։ Ու հետարքիր է, որ Տերը ինձ ասում է, լսի, դու ամեն բան ունես փոխվելու, դու կարող ես փոխվել, ես քեզ հետ եմ, մենակ չես, ճշմարտության գոտին, խորացար, արդեն քիչ ա մնացել, որ սենց գլխով նետվես տիրոջ ներկայության մեջ, լեցվես ու լեցունության պատճառն ես շատերի համար, փրկությունը շատերի համար իսկապես մի օրինակ լինես, որ գան դեպի Տերը, քիչ ա մնացել, բայց ճշմարտություն, ինչ որ ճիշտ է, պարկեշտ է, մաքուր է, այդ մտածի, հասար այդ կետի,
Մենք գալիս ենք դեպի Տերը, վերստին ծնվում ենք, հրկվում ենք, մեկ էլ տեղում ենք տարիներն ասում են բնավորությունը նույնն է։ Մարդը ասում է, ի՞նչ անեմ, ես ծնունդից սենց եմ եղել։ Այ ախպեր, միջև այդ մի քանի 100 հոգուն եկեղեցում փոխես, քեզ հարմարվեն, ավելի հեշտ չի դու փոխվես։ Ես ասում եմ, ես միշտ ներվային եմ եղել, տենց էլ կամ, ես շուտ եմ ներվային, ինձ մի ճղանացրի։ Հարիք էլի դու հանգստացի, դու մի ներվայնացի, մենք էլ հանգիստ ենք, ախպեր ջան։ Ամեն մարդ իր բնավորությունով, որ գա եկեղեցու, ամեն մեկը ասի, ինձ հարմարվեք, կլինի տենց։ Ես էլ եմ շատ բան եղել, ես էլ եմ կրվարար եղել, ես էլ եմ խելք ու իսկապես ունենալու ընթացքում գիժ ու խելար եղել, ինչ ասես արել եմ, ինչ մտքովը չի անցնի արել եմ, բայց տիրոջ մեջ եմ եկել, սա մի ասպարեզ է, որտեղ մաքրվում են մարդիկ, փոխվում են, ու ասում եմ ձեզ, այն խոսքը ինձ համար սկսում է կենթանանալ, հները անցավ, ամեն բան նոր է, բայց մեկ-մեկ ոնց որ այս խոսքը լինի կրոնական խոսք, բայց սա կյանք պիտի դառնա, իրոք հները պիտի անցնեն, դե աշխարհում ասենք, կիսուրս գիտես իմ գլխին ինչ էր բերեց։ Հա, էդ աշխարհում։ Հիմա դու հոգևոր ես, հարցդ հոգևոր ա։ Հոգևոր ա։ Հա, հոգևոր ա։ Լավ, հոգևոր ա։ Ինչ որ այա, քեզնով պիտի դառ արմատը կտրվեր։ Քեզ արել են, հասել ա քեզ, դու կտրի քո հարցի գլխին, էդ մի բեր, որ քո գլխին են բերել։ Հոգևոր, հոգևոր ընթացք, ճշմարտության գոտի, լավ, ինձ արել են, պարտադիր ես էլ հատուցեմ, ժամանակն է թողելու հինը, ժամանակն է, մենք հոգևոր ընթացքը, երբեմն ես ապրում եմ հոգևոր ընթացքը, մարդկորեն եմ ասում, եկեղեցում, եկեղեցում եմ, նստած եմ, փարտիրոջ ամեն ինչ լավ է, եկեղեցուց դուրս, լսեք, քույրեր, եղբայրներ, եկեղեցում չի Հիսուսը, որ գալիս ենք իրեն տեսնելու, նա մեզ հետ է գալի, մեզ հետ է գնում, նա առանց մեզ տեղի որևէ հաճությունը չունի, տիրոջը բերում է այս վայր իր ներկայությունը, քո ներկայությունը։ Տիրոջ ներկայությունը գալիս է քո ներկայության, քո այստեղ լինելու համար, ուրիշ ոչ մի բանի համար։ Ու ես տեղից, որ գնում եմ, նրա հետ եմ գնում, ու եթե գնում եմ, ես պիտի իմանամ ու հիշեմ, ախր գոտկատեղը դա արդեն մտքի, սրտի, հասկացողության փոփոխությունն է, ճշմարտությունը։ Եկեղեցում արդար է, ուղիղ է, բայց մեքենա վարելուց խախտումը արեցի, այն մյուսին մեղադրեցի, սրան մի երկու խոսք ասեցի, խանութում մի բան կեղծեցի, միտեղ մարդ չեր տնում, խլեցի, վերցրեցի, կարևորը հաջողեցի։ Բա տենց չանես, տուն չես պահի։ Միած սուտ էլի։ Տուն շինող սուտ։ Տուն շինող սուտ չկա, բոլոր սատերը տուն քանդող են։ Ամեն սուտ իր տակ թաքցնում է ճշմարտություն։ Ճշմարտության գոտին։ Ես տիրոջ մեջ եմ, ախր տիրոջ մեջ եմ, բայց նայում ես մարդը, հա տիրոջ մեջ ա, բայց նայում ես բնավորություն նույն ա։ Հոգևոր բարերը ասում է, դի քեզ ավելի ապակող նորոշում, բայց իրայությունը նույն ա։ Այն ժամանակ էլ երեխեքին վերջապես քյոթակ տալի կամ բառը կարող ես սխալ ասեմ, կամ ուժեղ, կամ մի քիչ խիստ, կամ մի քիչ ներվայ, հիմա էլ ապաշխարելա նույն բան անում, արդեն հոգևոր տերմիններ ա օգտագործում։ Այն ժամանակ ասում էր քո սենց ենք, այլ ասում է, Աստված քեզ պատժի, Հիսուս պապը քեզ խփի։ Հիմա էլ հոգևոր բաներ ա օգտագործում, ասենք ինչը փոխվեց, էությունը նույնը մնաց, բարերը փոխվեցին։ Գոտկատեղը բավարար չէ, միջև վերջ մաքրվելու համար գագաթ է պետք, այն բոլոր ինչ որ ես ասում եմ արտաքին բաները, աստվածպաշտության կերպարանքը, ձևը ունեմ, կերպ ունեմ, ես չգիտեմ ճիշտ ասած որն է ձևը, բայց հոգևոր հավատացյալ ընթացք երբեմն դառել է ձև ու կերպ, անգամ հատուկ ապ, անգամ արտաքին տես, մարդը մտածում է, եթե ես բաներ արեց, ինք ամենահոգևորն ա, հազար անգամ եմ տեսել ու լսել, որ մարդը այդ ամենը անում է, բայց սրտի մեջ դատում է մյուսին, որ դա չի անում, կներես, այդ դատելը քեզ նրանից գեշ է անում, դու միգուցե, շատ առաքինի ես, բայց ինչ որ մեկը հեչ առաքինի չի իր հանդերձանքի մեջ, ու դու քո առաքինությամբ իր ամունք ես վերապահում, դատես, մեղադրես, քննադատեսնա, որ առաքինի չի, ինչ տարբերություն։ Տերն ասում է, ինչով դատես, դրանով կդատապարտվես։ Դու մաքուր ես, քեզ համար մաքուր եղի, իմ առաջ։ Նա կեղտոտ է, իմ առաջ է կեղտոտ, դու բան չունես, դու նրա տերը չես, դու նրա համար խաչյալ Քրիստոս չես, ես եմ։ Ինչ գործ ունես ուրիշի ծառայի հետ։ Ես ունեմ գոտկատեղս, ես ահագին բաներ եմ զգում, արդեն ընդեղ վերջապես, ես գիտեք, այդ գոտկատեղը կանգնելով, համշուր եմ գալի, տեսնում եմ այն մարդկանց, ովքեր գարշապարն են, ու այն մարդկանց, ովքեր արդեն լողանում են, ու ինձ թվում է, որ ես ավելի լավ տեղ եմ, ու Սավի հետ կապ ունեմ, նրանց խորացի, եղբայրս, քույրս խորացի, Աստված էս ամենը հենց այնպես չի գրել, սա ես եկել մարգարեության ամենախորը մարգարեությունն է,
տիրոջ տանտակից գետեր են դուրս գալիս, եւ գիտեք, այն երբ որ դրախտից էլ դուրս էր գալու բաժանվում էր 4-ը, Փիսոն գետը, Գեհոն գետը, Տիգրիս գետը, Եփրատ գետը, սրանցից 2-ը թե 3-ը անցնում են Արևմտյան Հայաստանով, եւ Կայենը, որ իր որդու Ենովքը այդ քաղաքը շինեց, դա նույնպես Արևմտյան Հայաստանի մի մասն է, Հայաստանի հետ հազար ու մի բան կա կապված ամբողջ մարդկային, մարդկության, ցեղի պատմության մեջ. Նոյի տապանը կյանքը երկրորդ անգամ էլի սկսեց Արարատ լեռից. Աստված պահել է մեզ մի փոքրիկ մի վայրում, մեր շուրջ բոլորը դրել է գազաններ, գազազած ամբող, ու մենք հլը պետականություն ունենք, ու մենք հլը դրոշ ունենք մեր գլխավերևում, ու սա Աստծո հրաշն է, սա Աստծո մեծագույն հրաշն է. Սիրիայի պես երկիրը, որ այնքան հարուստ էր, այնքան զորավոր, այսօր աղպակույտ է դարձել. Ամենահեռուներից հարվածը, բայց մեր քթի տակ կպած են ամբողջ իսլամական պետությունները. Եթե շուրջ բոլորդ հաշվում ես, միջև 250 միլիոն մուսուլմաններ ենք ասում. 3 միլիոն չկան Հայաստանում. Էդ ինչ ուժ պիտի պահի մեզ? Ամերիկան մեր թիկունքին ա, չհավատաս. Ռուսաստանը մեր թիկունքին ա, չհավատաս. Աստված ա մեր թիկունքին. Նա ա մեր պաշտպանը. Նա ա մեր պաշտպանը. Ես տենց եմ հավատում, ու տենց էլ գիտեմ. Երբ որ նայում ես իսկապես այս գետերը, այս ամեն պատմությունը, հասկանում ես, որ Տերը մեր հետ ծրագիր ունի. Ու երբ որ Հիսուսը եկավ, այս ազգային ընթացքը թողելով կողքին, գնաց հոգու ընթացքի մեջ ու ասեց, երբ որ լեցվեք Սուրբ Հոգով, նշան է, որ դուք լեցված եք, ձեզանից է գետեր պիտի բխի. Դու ունես Աստծուն, այո ունեմ, տուր Աստծուն. Պետրոսն ու Հովանեսը լեցվեցին Սուրբ Հոգով, լեցված մարդիկ եթե ստեղ կան, կիմանան ինչ եմ ասում. Լեցվեցին Սուրբ Հոգով, հոգեգալուստի օրը Սուրբ Հոգու էջը կատարվեց եւ գնացին տաճար. Տեսան մեկին, որ անդամալույծ էր 46 տարի, եթե չսխալվեմ, մոր որովայնից քայլելու բեկրանքն ու հաճույքը երբեք չէր զգացվել. Եվ նայեցին նրան, ու նրան ասին, հլը մեզ նայի. Գիտես, շատ կարևոր է, որ մարդուն ասում ես, մեզ նայի, ինձ նայի, ուրեմն երբ որ ողորմություն ավակողին ասում ես, ինձ նայի, անտուն թափառականներ կան Ամերիկայում. Եթե դու իրենց գնաս Անգլիան ասես, հլը մեր վրա նայի, ինքի ինչ կմտածի, մի բան տալու ես իրեն. Դու իրեն ասում ես, ինձ նայի, որ քո ուզածը տամ. Պետրոս Հովանես ասին, մեզ նայի, այդ մարդը նայեց ու գրված է ակնկալելով, որ մի բան կստանա, ու Պետրոսն ասեց, քո ուզածը չունենք, բայց քո պետքը ունենք. Քո ուզածը չունեմ, բայց ինչ որ քեզ պետք է, ունեմ. Ինձ դրամ է պետք, սխալվում ես. Ինձ ամուսնություն է պետք, սխալվում ես. Ինձ մեծ աշխատավարձով աշխատանք է պետք, դարձյալ սխալվում ես. Ինձ սեփական տուն է պետք իր լողավազանով, էլի սխալվում ես. Քեզ Հիսուսն է պետք. Առաջինը քեզ Հիսուսն է պետք. Գիտես, անդամալույցին, եթե նայես, ասես կյանքիդ երազանքը որն է, պետք էլ չի ասի, ես իրա փոխարեն կասեմ, քայլելը. Կույրին, եթե ասես կյանքի երազանքը որն է, տեսնելը, խուլին, լսելը. Այս մարդը նայես, Պետրոսը նայես նրան Հովանեսի հետ ու ասին, արծաթ ու ոսկի չունենք, ինչ ուզում ես չունենք, բայց ինչ որ ունենք, որը քո կարիքն է, տալիս ենք քեզ, ինչ ունես, այ մարդ, արծաթ ոսկի չունես, փող չունես, մարդ չես, Հիսուս ունեմ. Կուզես Հիսուս, Հիսուս ունեմ. Նախ ունեցի, որ 10, ունեցածի չափովն է ընդունելի, պիտի ունենաս, որ 11 ընդունի, ու այստեղ Պետրոսը նրա աջ ձեռքը, մանրամասնությունները ինձ համար կարևոր են, բռնես ձեռքը ու հանես նրան. Հիսուս տալիս ես, մարդը թշկոտում է. Հիսուս ես տալի, մարդը մոռանում է իր արծաթ կարիքը. Այնտեղի սամարացի կինը, ո Տեր Աստված, ինչքան բան կասելու. Սամարացի կինը եկավ իր կուժով, ջուր հանելու, պարծենում էր հլնային հնարավորություններին, բա քեզ նայի, հլնային բիզնես, իմ ունես վասկ եւ այլը, ու Հիսուսն ասեց, ջուր կտաս խմելու, ասեց, յա, դու հրեա, ես սամարացի թշնամի, դու գոնե գիտես, ով եմ ես սամարացի կին եմ, դու վերջ ինձանից ջուր ես ուզում, Հիսուսն ասեց, բա որ իմանալ քեզ ով էր ջուր ուզում, դու կուզեր, որ ես տայ, ամար դու սկի դույլ չունես, ստեղ խորը խորնա, էսի իմ երկիրն է, էսի հնարավորությունները երկիրա, դու ոչ բան չգիտես եւ այլը, լսեք, Հիսուսն ասեց, այս ջուրը, որ խմես, էլի ես ծառավելու, որ Ամերիկա հասար, էլի երջանիկ չես լինելու, որ լավ տուն ունեցար, էլի երջանիկ չես լինելու. Եթե դրա մեջ է իր փնտրում երջանկությունը, շատ լավ է, որ դու տուն ունես, շատ լավ է, որ լավ մեքենա ես քշում, բայց արի խոստովանի, էդ էլ չի երջանկացնում.
միչև ունենալն էիր մտածում, որ երջանիկն էր, հենց ունենում ես, ասում ես, ես էր, բայ։ Այմար, որ չունեի, գոնե մտածում է, ունենայի երջանիկն էիր, մտքով էլ է սպասում է, բայց որ ունեցա, ես էր, հարուստները երջանիկ են, գնա հարուստին հարցրա։ Են ինչ դու մտածում ես ունենաս երջանիկ ես, ով ունի գթի հարցրա, երջանիկ ես ու փնտրի դա։ Ինչ էի պատմում, հիշեք։ Սամարացի կինը, այո։ Այս կինը սկսեց բանակցել, Հիսուսը նրա հետ խոսեց, նրան տարավ խորը երկրպագության մեջ, որ արմեն եղբայրս ասում էր այդ խոսքերը հոգով ու ճշմարտությունով, և այս կինը սկսեց ճանաչել, ու Հիսուսը ասեց, «Այս ջրից ով խմի չի ծառավի», և այլ այս կինը ասեց, «Դե տուր այդ ջուրը»։ «Տուր խմեմ, էլ չհասնեմ ստեղ, ջուր տանեմ»։ Հիսուսի պես պրոֆեսիոնալ։ Հիսուսը ասեց, «Տամ, գնա մարդուդ բեր»։ Այդտեղ արդեն տեր, ոնց որ վերքի վրա է սխնում։ Մի հատ պատգամ կա, ասում է, «Բեր որ տան»։ Այ որ բերեմ էլ տալիս ես, ի՞նչ անեմ, «Բեր որ տան»։ Ու այս կինը ասեց, «Է ինչ պիտի իմանամ, մարդ չունեմ»։ Հիսուսն ասեց, «Լավ ես ասում, հինգը մարդ ես ունեցել, հիմա էլ որ ունես, հարևանի մարդն է»։ Վեցերորդն էլ քոնը չի։ Հատենց էլ ասեց, «Վեցերորդն էլ քոնը չի»։ Ինչ է, դատում եմ բաժանված ամուսնա, բնա։ Այս կինը սկսեց խոսել, պաշտպանվել, ու Հիսուսը խոսեց, ու այս կինը ասեց, «Գիտեմ, Մեսիան կգա»։ Ասեց, «Ես եմ»։ Մեսիան ես եմ։ Խոսքը գիտեք ուր էի տանում։ Խոսքը սա է, երբ որ դու իրոք խմում ես, կյանքի ջուրը քեզանից էլ բխում է։ Հիմա հարց. Այդ կինը առաջուց գիտեք ինչով էր գլուխ գովում իր կուժով։ Գիտեք հա ինչ եղավ այդտեղ, ասում է, «Կուժը թողեց ու գնաց»։ Այն ինչ քեզ համար հարստություն ու դիրք էր, դառնում է ոչինչ, երբ որ իրականն ես հանդիպում։ Այս կինը արդեն խմեց կյանքի ջուրը, այդ կուժը իրան պետք չէր։ Ինքը գնաց ու միանգամից մարգարեությունը կատարվեց, ինքը խմեց ու քաղաքի մարդկանց սիպքեր քաղաքն էր։ Ասեց, «Հլ եկեք տեսեք, մենք ինեմ գտե, որ իմ սաղ կյանքը պատմեց, քո կյանքը ոչ մի երանելի բան չկա քո կյանքի մեջ»։ «Այո, գիտեմ, մեղավոր եմ»։ Ինքը ասեց, «Որ ես մեղավոր եմ»։ Մարդ, որը չի համաչում իր անցյալը խոսել, որպեսզի ներկան ցուցնի, որ Աստված փոխել է։ Եկեք տեսեք, այն ինքն է, որ ասում էր Մեսիան, ինձ թվում է ինքն է, հլա եկեք դուք տեսեք, եկան ու բոլորը, այդ մի քաղաքը միակ, առաջին ու վերջին է Հիսուսի երկրավոր օրերի ընթացքում, որ ճանաչես, թե ով է Մեսիան։ Չեք գտնի ուրիշ քաղաք, որ ընդունեցին, որ նա Մեսիան։ Վերջում ասեցին, «Ովքին»։ Էլ քո ասելով չէ, մեր աչքերով տեսան, մեր ականջներով, մենք հավատում ենք, որ նա է Քրիստոսը, խոտացյալ Մեսիան, որ պիտի գա։ Ուրիշ ոչ մի քաղաք չի ընդունել, որ Հիսուսը Մեսիան է։ Ում օգտագործես Տերը, ջախջախված անոթի կնոջ, հինգ անգամ բաժանված, վեցերորդ ուրիշի հետ ապրող, տերեսում ես ընտրե։ Դու չես կարա սահմանափակես տիրոջ գործերը, Աստված կօգտագործի այն մեկին, որին ամենաքիչը դու կհավատայիր, որ կօգտագործի։ Ամենաքիչը կհավատայիր, որ կօգտագործի։ Բայց նա ինչ ջախջախված անոթների կողքն է կանգնում, ասում է, «Դու ինձ պետք ես»։ Արի քեզ անարգության անոթից փառքի անոթ դարձնեմ։ Աղպամանին ծաղկե աման դարձնեմ։ Տենց է գրած է, «Աղպանոցից գտավ ու իշխանների հետ նստեցրեց»։ Գոնե հիշել է պետք որտեղից որտեղ եկան, կուսամես խոնար կպահի։ Այս կինը Քրիստոս քարոզիչ առաջինն էր ու վերջինն էր Հիսուսի օրերի ընթացքում։ Գետ մեկը չկար, որ Քրիստոս ուղիղ քարոզել բացի սամարացի կնոջից։ Նա միակն էր ու վերջինն էր Հիսուսի երկրավոր օրերում, որ ուղիղ Քրիստոս քարոզեց։ Մնացած բոլորը ասում են Նազովրեցի, վերջապես Մարկարեն, Հովանես Մկրտիչի եւ այլը, բայց ուղիղ որ Մեսիա քարոզի, այս կինն էր։ Ու այս կինը խմեց ու տվեց։ Դու խմում ես, բայց չես տալի։ Կարեն, ես քանի տարի ես խմում, քան տարվա հավատացյալ էր, 30։ 30, հլարի բազմապատկենք, 0-0, 3 հոգի քո միջոցով փրկվել են։ Քանի տարվա հավատացյալ էր, 20։ 20 հոգի եկեղեցում քո կյանքով օրհնվել են։ 20 տարվա հոգևորը գոնե պարտավոր է եկեղեցում պաշտոնքի գալուց, գոնե 20 հոգու ասի, «Աստված օրհնի քեզ, Աստված օրհնի քեզ, Աստված քեզ էլ օրհնի»։ Այ օրհնի, ինչ ես ուզում բոլորը քեզ օրհնեն։ Ու երբ որ մեկի ձեռն է սխում, ասում ես, «Աստված քեզ օրհնի»։ Մեկի հաջորդ շաբաթ ենմես են վերջի բենվեներով եկա։ Ասում է, «Բա դու չասիր Աստված օրհնի»։ Օրհնել է, հա, բայց ես հոյետի նկատի չունեի։ Ո՞նց ինը կա, բա ինչի նկատի ունեիր։ Դե եսին, խոսքեր ասեցին, «Աստված օրհնի քեզ»։ Մեկ դեմ ես այդ եղբայրը արդեն քարոզմա է, երեք, մեկ էսօր երկու, ես հովի ես չեմ հասկանում։ Այսքան տարի գալիս եմ խոնար, խելոք, ամենաբարձրն եմ ամեն գոռում, միա չի տալի քարոզենք։ Այս մարդը եկա, սիրելիներ, հոգևոր աճելը տարիները չէ, այլ փափագն է։
աճում ես այնքան, ինչքան փափագում ես։ Եվ սկինը մի անգամից վերցրեց ջուրը ու տվեց ջուրը։ Իրա փորից բխեց այս գոնը, այս 4 ուղությունները, որը վերջնական լողալն էր։ Նա սկսեց գարշապարից, ծնկները, գոտկատեղը, հլը վիճաբանում է, հլը ուզում է ճանաչի ասուն, հլը ճանաչում է, ճանաչում է, հենց խմեց, հենց մտավ այդ ջրի մեջ, մկրտվեց, թողեց կուշը։ Այն ինչ որ արդեն փայլուն էր, դարավ խամար, դարավ խավար։ Այն ինչ ցանկալի էր, դարավ անցանկալի, որտեղ ավելի մեծ արժե գտա։ Գտա տիրոջը, գտա նրա, գոտկատեղն ես, առաջ գնա։ Ստեղ վնասվել կարելի է։ Ուզում եմ ձեզ մի բան ասել։ Երբ որ գնում ենք օվկիանոս կամ որոցը միտեղ լողանալու, որն է ավելի հետաքրքիր, որ չենք մրսում, կեսը ջրի մեջ, թե ամբողջը ջրի մեջ։ Երբ որ կեսն էս ջրի մեջ են, որ սենց մտնում ենք թաթերի վրա ենք, այս սառնա չէ, սենց մտա, այն որ ասում են մեկից թռի, տենց եղել ա ձեր հետ, հա, ախպերս, այն որ արդեն մեկն էլ որ մտել ա, արդեն մյուսին վատություն անում, չէ, հայկական այդ, այն մարդ ասում մի արա, թող քիչ-քիչ, հլը սառում ես, վախ, ասում ես սառնա, հենց մտնում հելում ես, ասում ես չէ, լավ նա, ինչի որտև լրիվեյությունը նույն ծավալի, նույն մակարդակի, նույն ջերմաշճանին սովորեց։ Մի տեսակ, որ ես հոգևոր կյանքի մեջ եմ ստեղ, սա լսենց եմ անում, ասում եմ, այնտեղ, այն ինչի է հենց բարձր գոռում, ինչի է հենց աղոթում, հենց չեմ ըմբռնում, այ մարդը չի լացում, հա, լավ, մի քիչ ցես կորեկտ բայք, ինչ չեք լացում, մեկ էլ տենես հաջորդ օրը ես մարդն ա մտեք գիտի, ո՞վ չի լացում, ասում ես, բա, տեսար, տենց էլ անում, որտեվ ես հենց կիսով չափ եմ, ես հենց որոշում եմ ով ա լավ, ով լավ չի, սենց շփումների մեջ են, գակ ջան բարև, գագոն բայ գեղամը գնաց եւ այլ, հենց ահագին վտանգը որն է, վտանգը գիտեք որն է, եւ գարշապարում, եւ ծնկներում, եւ գոտկատեղը, գիտեք որն է վտանգը, ասեմ ձեզ, որ դու հենց դու ես, դու կանգնած ես հողի վրա, ամենամեծ վտանգը, որ հողի անոթը հենց ձգված ես, հաստատված ես ես երկրավոր կյանքի վրա, դու հենց չես կտրվի, դու ինքդ ես, գիտես ես երեք մակարդակների ամենամեծ թշնամին, գիտեք որն է, քո որոշումները, դու հլը ինքդ ես որոշում, թե հետ, թե առաջ, դու լրիվ որոշումներ, դու լրիվ կառավարում ես քեզ, գիտեք ով է Աստծո կատարյալ ձեռքի գործիքը, ով էլ չի կառավարում ինքն իրեն, կառավարվում է նրանից, գետը ինչ է, ստեղ լիճ չի ասում, է գետը ասում, լիճը ինքը այսպես գոյացած ջուր է, ոչ ընդունում է, ոչ տալիս է, ինքը լավ օրինակ չէ, Տեր ասում է գետ, ինքը ստանում է, ինքը տալիս է, ինքը գնում է, գետը գնում է ու դու ձուկն ես միշտ կյանքի հոսանքին հակառակ, պայքար, պայքար, բայց գետը տանում է քեզ, վարար գետ էր, ինձ մի անգամ Ջրաշեն գյուղում, եթե ովքեր գիտեն, ընդեղ մեծ զանգուներ կան, գնում են դեպի Նասոսնիները, Մղչանի եւ այլը, մենք Ջրաշեն գյուղում տղաներ ենք, տղա երեխաներով, մի տեղ կար, որ դի թռնենք ջրի մեջ ու այդ հոսանք, այդ ուժեղ վարար գետը պանելների մեջ է, տանում է, ու մի տեղ պանելը ջարդված էր, արմատունարը կախված էր, բոլորս տեղից բռնվում ենք ու դուրս են գալի, բոլորը բռնվեցին, ես գնացի, ու ես գնում եմ դեպի Նասոսնիները, ընտեղից տարեկան ենքան մարդ էր մերնում, ու ինկերներս վազում են, ասում եմ պետք ծեք, ենք ծեք, վերջը միջև Նասոսները կասեի մի 100-200 մետր, ինչ-որ մեկը ձգեց, ինչ-որ մի բան չեմ էլ իշի, ու ես բռնվեցի ու փրկվեցի, էլ ես ուզում է ինձ վրա ասկել, բայց կարայի, գետը վարար էր, գետը տանում էր, գիտեք դժբախտությունը որն է հոգևոր կյանքի, երբ որ դու գետի մեջ մի քիչ ես խորացել, դու հլը կանգնում ես, կուզես կեթաս աշխարհ մեկին կծեցես, կկրվես, հետ կգաս, չես ուզի կմնաս ստեղ, հոգևոր կձևանաս, լրիվ կերպարանք ունես, ինչ ուզես կանես, բայց որ մի քիչ խորանում ես, էլ հետ դարձ ճանապարհ չկա, տարավ, կան մարդիկ, որ ուզում են, որ տիրոջ գետ իրենց տանի, ուղակի տանի, այստեղ էլ չափորոշիչները չկան, միչե որ դու կանգնած ես, նայում ես ասում ես, ոնց որ Անդոն լավ չէ փարաբանում, գեղան ոնց որ որ եկավ, մի ձևի էր, հա, սիրուշ, նկատի, լավ չբարևեց, հայ դու գեղամ, ես այդքան քեզ օգնեմ, մի խոսքով, ես հոյվ այսօր միշտ գալի բարևում էր, որ ձերով բարևում էր, մյուս ձերն է դնում էր ձերից վրա, այսօր սենց ուղակի բարևեց, կարող է լսել ա Գագոյին ստուն ինչ ենք խոսի իրա մասին, դժվար, հա, Գագոն տես բան չէր անում, Հələ զրուցում ենք։ Հələ լողացողին ասա տես բաներ։ Լողացողին ասում ես Գագոյին տեսնես, ասում ես շատ գիտեմ ի՞նչ Գագոյ, ես առաջ եմ գնում։ Այն որ ինքը իր լողով է տարված։ Ոչ Գագոյին գիտի, ոչ Սիրուշին գիտի, ոչ մյուսին գիտի։ Մի պաշ շեղվի կխեղտվի։ Էլ չի կարա շեղվի։
Ինքը մտել է այդ գետի մեջ, ինքը զբաղված այն մարդ։ Ինքը դատարկ բաներով վերջապես կապ չունի։ Ինձ երբեմն մի քիչ գեշ հումոր է, բայց ինձ երբ որ ծանոթանում եմ մարդկանց հետ, մի քույրիկի հետ վերջերս հանդիպեցին Գլենդելում Վարդի հետ, այսպես այդ քույրիկի հետ հանդիպել ենք, ու այս քույրիկը ասում է պատվելի, ես մեկին գիտեք, բոլոր հորիները ասում եմ չէ։ Ես մեկին չգիտեմ, ասում եմ չէ։ Այն մեկին չգիտեմ, ասում եմ քուրս, ես հորիների հետ չեմ շփվում։ Ինչ տարօրինակ է հնչում։ Հիմա ես շփվում եմ, փարքասը, բայց ասում եմ, այդ զգտումը չունեմ։ Ով որ գործնական հարաբերությունը կարիքն է, մյուսն է, միասին ծառայելու ստացվեց, շփումը ստացվեց, բայց որ առանց ծառայության ամենայն հարգանքով, ուղղակի այսպես գամ ու ասեմ, շփենք, կներեք, այդքան ժամանակ չունեմ։ Շատ եմ սիրում իմ բոլոր գործընկերներին, զինվորակից հովիվ եղբայրներին, բայց դա չէ իմ առաքելությունը բոլոր հորիների հետ շփվել, ծանոթանալ։ Ես իմ առաքելությունը գիտեմ մեղավորների մեջ։ Միգուցե դա էլ մի դժբախտություն է, որ ես հասնում եմ մի մակարդակի ու ասում եմ, «Սյո, ստեղ արդեն ուրիշ մասա է, ստեղ վերնախավն է, մենք իր հետ չկա տենց բան»։ Եկեղեցում գոյություն չունի ու չպետք է ունենա վերնախավ։ Եկեղեցում կա մեկը, որը վեր է, դա Հիսուսն է։ Մնացած բոլորը ժողովուրդ ենք, ժողովրդից մեկը։ Պաշտոնը շատ կարևոր է, շատ կարևոր է, բայց պաշտոնը ավելի է խոնարհեցնում, քանց որ մարդկային մտքով բարձրացնում։ Նա է բարձր, ով տարված չէ այս աշխարհի առևտուրներով, ինքը գետի մեջ է, ինքը գնում է։ Այդ գետի մեջ գնացողին ասա, հլը մի հատ ժամը կասես, հլը մի հատ ասա աշխարհում ամենազորավոր եկեղեցին ո՞րն է, լողում է ինքը։ Ինքը պայքարի մեջ է, ինքը հայտնությունների մեջ է, ինքը աղոթքների մեջ է, գետը տանում է իրան, ի՞նչն է այստեղ առավելությունը, որ դու էլ երկրի հետ կապ չունես։ Հիսուսն ասեց, երկրում ենք, աշխարհում ենք, բայց աշխարհից չենք։ Էլ դու գետնի վրա կանգնած չես, էլ ի՞նչ է ամբողջ իմաստը, ասենք լողացողը 2 մետր խորության վրա, որ լողանա, 102 մետր խորության վրա չի կարա լողանա։ Ինչն է փոխվում, ոչինչ, ընդամենը քո միտքը։ 200 մետր խորության վրա, որ քեզ ջրի վրա պահես, 2 միլիոն խորության վրա քեզ չես պահի, ի՞նչ տարբերություն։ Եթե դու արդեն լողալ գիտես, կարևոր չէ արդեն խորությունը, դու գնում ես, որտեղ գետը քեզ պահում է, ու դու լողալ ես սովորում։ Դու սովորում ես այլ չտարվել մարդկային կյանքերով, ընտանիքներով, ասեկոցներով, մարդկանց գաղափարներով, այս հարսը, այս կիսուրը, այս մյուսը, ախպեր, այդ իմ հարցը չէ։ Ես գետի մեջ եմ ու գետը իմ մեջ է, ես առաջ եմ գնում։ Եվ այստեղ ուզում եմ ամենավերջինը, այս չորրորդը, ասեմ ու հրավիրեմ ինձ ու քեզ աղոթքի սիրելիս, որ այս մակարդակի մեջ դու հանդիպում ես ձկների, դու հանդիպում ես օվկիանոսի ու այդ գետի, որը գիտեք այդ գետ ուր է գնում, ասում է գնում է դեպի օվկիանոսը, ու դու սկսում ես տեսնել, եթե այս շարունակությունը ժամանակս չերիքում, ասում է, ու այս գետը որ անապատով գնում է, աջուձախ ծառներ են աճում, ոնդեղ մեռած ջրերի մոտ գնաց մեռյալ ծովը, այն ջրերը կենթանացան։ Դու պետք է գնաս անկենթան տեղերը կյանք տաս, դու պետք է գնաս մեռած մարդկանց հույս տաս, դու չպետք է գնաս հոգևորների մեջ լավ ու վատ անես, եկեղեցների մեջ զորավոր ու տկար անես, դու պետք է գնաս աշխարհ ու կյանք լինես մեռած տեղերում, դու պետք է գնաս անհամ ջրերի մեջ քաղցրահամ ջուր լինելու, հալելույա։ Սա է գետի նպատակը։ Գետը ինքնանպատակ չէ, գետը առաքելություն ունի, ծառայություն ունի, անելիք ունի, սիրելներ։ Եվ ասում է, եւ 47-ին, եւ չափեց հազարը, մի գետ պատահեց, որը չեն կարող քայլել, որտեւ ջրերը հորդել էին լողալու ջրերի պես, ու պետք է արդեն լողանային այդ ջրի մեջ։ Չորրորդ մակարդակը, 4000 ասպարես, 4000 արդեն կանգուն անցանք ու արդեն ջրերը սկսեցին վերցնել։ Այդտեղ արդեն գիտես ինչ է պետք, հոգևորություն։ Էլ էտե չես կարա քամիներ անես, ինձ եմ ասում։ Էլ էտե ալելույան ամենը քիչ է, եթե չես կարա խեղտվելու ես։ Եթե տարողությունը չէր, դու գնացել ես դև հանես, դևն է քեզ հանում։ Հոգևոր կյանք եթե ունես, դևը կհեղինի։ Հոգևոր կյանք չունես, դու կհեդնես։ Արդեն լուրջ բաների մեջ ես մտել, խորացել ես, արդեն մակարդակը բարձացել է, լողալ գիտես, հասել ես այդտեղ։ Շատ լավ կներ, որ սովորեիր։ Շատ լավ կներ, որ ժամանակ հատկացնեիր գետի հունը զգալու, ջուրը, մակարդակը զգալու, որտեղ երբ որ վերցես, դու արդեն պիտի քեզ դրսևորես։
Դուտեղ արդեն պիտի արդեն սովորացնել ներելու, սիրելու, զիջելու, մարդու վրա չկենտրոնանալու, մարդապաշտ չլինելու, որտեվ այդ մարդը էլ քո կողքը չի, դու ես ու գետը վերջացավ, տարավ, գեղան գագո հասի էլ չեն հասնի, էլ պրծա, վերջացավ այդ փոխհարաբերություն եւ այլ, մի պահ, մի ժամանակ, որ դու Աստված, քո անապատի մեջ, դու գնում ես Սուրբ Հոգին կրակիսյունով եւ ամպիսյունով, գնում ես քո առջևից, ես գրել եմ, գետը քո մեջ, դու գետի մեջ, էլ ինչը քեզ կխանգարի, որ լողը չշարնակես, ցամաքի հետ չես, էլ դու չկաս, դու անկախվեցիր, դու թաղվեցիր, ինչ է սա նշանակում, մաքրվեցիր, սկսեցիր սուզվել, սուզում ես, հելում ես գագաթը ամբողջ ջրի մեջ, ուզում եմ մի բան պատկերացնես, երբ որ արդեն լողացողներին հերվից տեսնում ենք, լավ ենք տարբերում ով ով ա, մի 30 հոգի, միջև ծնկները, գարշապարը, գոտկատեղ, ասում ենք այնի գագոն, այնի գեղամն, այնի գրիշնա, մի քիչ են խորան լողում են, ասում են մարդ, գագոն, գրիշ ես, որնա, սա գլուխները, համարը, էլ չենք տարբերում, որտև էլ չեն երևում, ինչն ա երևում, գլուխը, ինչքան լավ ա, որ եկեղեցում երևա միայն Հիսուսը, ինչքան լավ ա, արժի նրանց ապավորել, հալելույա, մենք պաշտում ենք նրան, որ մեր գլուխն է, եկեղեցու գլուխն է, եղբորը տղամարդուն ասում է, դու քո կնոջ գլուխն ես, ես էլ քո գլուխն եմ, Հայր Աստվածն էլ իմ գլուխն է, ինչ լավ ներդաշնակ դասավորվածություն, երբ որ դու արդեն գետի մեջ լողանում ես, էլ թե ոտ, էլ մարդկային դրսևորում հերոս, սուպերմեն, քարոզիչներ, ծառայողներ չկան, գլուխ, միջև խորացի այնքան, որ Հիսուս երևնա, այնքան խորացի, որ դու ցածանաս, որ նա բարձրանա, Հովհանես Մկրտիչը եկեղեցու խորհուրդն է, որ իսկապես այն ամեն գործողություն արեց, ինչ որ պետք է աներ ու դիմավորեր Փեսային, բայց Հովհանեսը լավ ասեց, ինձ պետք է ցածրանալ, նրան պետք է բարձրանալ. Մեկը պիտի բարձրանա, որը իրական գլուխն է եկեղեցու, Փեսան է, Հիսուս Քրիստոսը. Այն, որ դու կգնաս միջև վերջ ու կլողաս, էլ հերվից չեն տարբերի, կասեն, սրանք սաղ նույնը, սրանք սաղ մի թիմի մեջ են, թող փառքը լինի Տիրոջը. Ես քեզ առաջարկում եմ ու քաջալերում եմ, որ դու վազես դեպի Սուրբ Հոգու գետը ու չմնաս տեղում, եթե քեզ ցավեցրել են, եթե գայթակղություն ունես, եթե վիրավորվել ես ինչ-որ հոգևոր մեկից, ժամանակն է կողքի թողես ամեն վիրավորանքը, սրտի ամեն ցավը, ամեն հուշերը ու ասես, Տեր, ուզում եմ առաջ գնալ, մարդուն նայեմ, կընկնեմ, Աստծուն նայեմ, կվազեմ, երբ որ Աստված ինձ կանչեց գործ գործելու COVID-ից հետո ու տարավ ինձ այն թափի եկեղեցաշենքը կանգնացրեց, իմ դրամը այսքան էր, իսկ միջև այդ դրամ ունենալու ես ընդհանրապես դրամ չունեի, ես գնացել եմ մի շենք էի խոսել, այնտեղ իսկապես Դիմիտրովում 100,000 դոլարից իջացել 85,000 դոլար, չունենալով 5,000 դոլար, ու այդ կինը սեփականատերը ասում է, երբ ենք արկու վաճառք անում, ասում եմ շուտով, հեսա կլինի, կարո՞ղ է պարտքով տայր, ասում եմ չէ, ուղղակի հարցրի, տենց, ու ես բեմից ասում եմ, հեսա շենք են գնելու, հեսա շենք են գնելու, ես հավատում եմ, որ գնելու ենք. Մի անձնավորություն ուղի եթերներից Տիրոջ խոսքը լսած, ապաշխարած զանգարում է ինձ, ասում է, քո խոսքը կպավ ինձ սրտին, Աստված իսկապես կպավ ինձ սրտին, շատ հետաքրքիր քարոզ է, ես լայվերից եմ լսել, ես ոչ մի եկեղեցի երբեք չեմ գնացել, ուզում քեզ հարցնեմ, շենք եք ուզում առնեք, ինչքան ունեք, ինչ ասեմ, չունենք. Այն որ հաջորդ պահին կարող հարց ընչի, բայց ինչ ես ասում, մեզ խոսում, շենք ենք առնել, շենք, հա, բա առնելու ենք, բա փող չունենք, Տեր ունենք, ասես, բա ինչքան, ասի դե 85,000 դոլար, լավ ասես, էլ տենանք ինչ կանենք, ասում եմ, դե պարտքով էլ եւ այլ, ասում հասկացա, 100,000 դոլար տվեց, ասում եմ, բայց շատ եք տվել, 85, ասում եմ, ոչինչ, ռեմոնտ կանես, գնացինք առնելու, ես ու վարդը դրամը ձեռքներս, ասին այդ շենք պետականա չի լինում, այ քեզ բան, մարդը երկրից երկիր գումարը ուղարկեց, ասում են ժողովուրդը դուրս մնաց, որ շուտ լինի, շուտ կլինի, մարդ գումարը եղել է, շենքը չկա, կատարյալ խաբեություն, այսինքն խաբեբան ես եմ, մարդը կարա ասի, այդքան գումար տվինք, հիմա շենքը չկա, ես չգիտեմ ինչ ասեմ ես մարդուն, Աստծո ծրագիր ավելի լավն էր, ու այդ եղբայրը ասեց, մի նեղվի, հասկանում եմ, Աստված լավը կտա, անցանք այն թափի եկեղեցա շենքի կողքով ու գրված էր, վաճառվում է, հսկա շենք, մեծ հյուրանոց, 3 հարգանի, 5,000 մետր շարավիղով, երազել անգամ չէր կարելի, իր ջրավազաններով, իր ամբողջ իսկապես կառույցներով, դահլիճներով, ու Սուրբ Հոգին ասեց, զանգի, ու ես միտք ունեի, հարցնեմ,
ներսում արտադրամաս կա, սա հիմար հարց էր, անմիտ հարց էր, հյուրանոցի ներսում ինչ արտադրամաս։ Ես զանգարեցի ու սեփականատիրոջ ասեցի, ինչ արժի շենք, ասես 400,000 դոլար, կնոջ սետ ենք, միասին մեքենայում, ասի ներսում Հայաթում արտադրամաս ունես, ասեց ունեմ, ասի գալիս եմ նայեմ, սա իմ նշանն էր, Սուրբ Հոգուձայն լսելը ամեն ինչի հարցի պատասխանն է, ես մտա ներս, ու նայում եմ այդ արտադրամասը, ես հիմա անգամ նկարել եմ, իմ հեռախոսի մեջ մինչև այսօր կա առաջին անգամ ոտ եմ դրել, սկսել եմ նկարել, որտեղ հենց ոտ դրեցի, Սուրբ Հոգին ասեց գնի ես շենքը, Օտեր, ես միշտ ուզեցել եմ սենց շենք գնեմ, բայց փող դուր գնեմ, ասես չեմ տալու, եղածով գնելու ես, եթե հավատաս կավելացնեմ, ես գիտեի, որ անգամ 1000 դոլար չի ավելանալու, ես մտել եմ այդ խնդրի նման, Վարդը նայում է իմիջայլոց ու չի հասկանում ինքը, որ ինչա կատարվում իմ ներսում, Վարդը նայում է այդ ամենին, բայց ես արդեն խորացել եմ հոգու մեջ, ինքը բաներ է ինձ ասում, այն որ որոշ նայում ես է, մեկա գիտես չենք առնելու, հիմա ես մտել եմ, նայում եմ այդ դալիճը 36 մետր դրսից, բայց ներսում պատկա, ասում եմ կլինի ոտով չափի, ես Վարդ նայում ասում ես ինչ անի, ասում չափի, մտել եմ ասում եմ 1-2 տենց չափում եմ, պատը ասում եմ դե 40 սանցին, ֆրում եմ ենք կոմից է չափում եմ, հասկանում 35 մետր, լայնքը 10 մետր, տենց մոտ 5-600 հոգանց դրա, ասում եմ լավա, ինք չհասկացավ ես ինչ եմ անում, որտեղ չասի ինչի համար էր, ինքերը մտածես, լավ չեմ, շարիքներս, մի խոսքով, տենց եկել եմ, եկա հյուրանոց թողած, ինչ-որ հին արտադրամասն եմ չափում, տենց է եղել պատմությունը, ու ես մեկ ամիս հետո իրեն առաջարկում, ասում եմ, «Եսքան գումար ունենք, պարտքով տալիս ես, 3 տարի էլ մեզ ժամանակ ես տալի, արկու վաճառքանում ենք, դակումենտով քեզ պարտքը տալիս ենք, եթե տանք տանք»։ Այո, ախպեր, ասում ես, «Տոկոս եմ փակում, ի՞նչ առաջարկես անում»։ Տենց ոնց կնի, ասում եմ, «Էտա, տիրոջ տունն ա, կուզես տուր, կուզես մի տուր»։ Բայց վայ, ասում եմ, «Վայքեր, բայց ինչքան լավ կնի, որ տաս»։ Տվեց 2.5 տարի պարտքը ուսերիս վրա, ու այդ պարագայում ես գետի մեջ եմ, գետի մեջ ա, բայց ոչ մեկ չի հասկանում ինձ։ Մի պահ եղավ, որ բարի ուղի մաստով, իմ բոլոր քուրախպեներին ամենայն հարգանքով, մի պահ եղավ, որ ես լրիվ մնացի մենակ։ Ոչ թե որ ինձ թողեցին, ես մի շրջապատված եմ հարյուրավոր մարդկանցով, որտեղ սերը տիրում է եկեղեցում, բայց մի պահ դա իմ պայքարն էր։ Ես հասկացա, որ ոչ մեկից ակնկալիք չպետք է ունենամ։ Ես իմ կինը, իմ ընտանիքը, սա բեռն է, իմ առաջին հերթին, հետո իմ ընտանիքի վերջ։ Ու ես երբեք չեմ ասել, եղբայրներ քույրերս կամ բան եմ ձեր համար արել, շատ աղոթեք, ես արեք, ես հասկանում եմ, դա իմ պայքարն է, ես լողի մեջ եմ, ես ջրի մեջ եմ, գետի իմ մեջ է, ես զբաղված եմ, ես գնում եմ առաջ, 2.5 տարի ունեի պարտքը փակելու, 1 տարի հետո ես չունեի ոչ մի պարտք, եւ ամբողջ շենքը պատրաստ էր, եւս 1 տարի հետո Էջմիածինում նույնպես շենքը եղավ, հիմա ես վերջին օրը, որ գալիս եմ Միացյալ Նահանգներ, ավանում մի շենք տեսա, մի քանի 100,000-ից իջացրեցի ու ասեցի կգամ կշարունակենք զրույցը չունենալով 10,000 դոլար։ Ես հավատում եմ, որ Աստված նույնպես հավատարիմ է։ Շենքերը խնդիր չեն Աստծո համար։ Հարցն ու խնդիրը իմ ու քո սիրտն է, որը հավատանք։ Որ իրոք գանք նրա առաջ ինչպես ինքը ուզում է։ Երբ որ դու գետի մեջ ես, Աստվածային նպատակներով ես լեցված։ Երբ որ գետի մեջ տեղում ես, մարդկային նպատակներով, ինչ որ առևտուրներով, մտի գետի մեջ ու կդուրս գասես ամեն ընթացներից։ Մի մասնակցի են զրույցներին, որ այսրանից խոսում են, նրանից են, դրան խոսում են, բայց դուրս արի այդ վիճակից, որտեղ Աստված քեզ լուրջ բաների համար է կանչել, ով կասի ամեն։ Տերը օրհնի ձեզ, եկեք մեր ոտքերի վրա կանգնենք, Հիսուսի անունով, Ռաբաշե, գլորե հերեմասե։ Կան մարդիկ, որ ուզում են այն չորրորդ մակարդակի մեջ լողալ, տիրոջ ներկայության մեջ, կան մարդիկ, որ ուզում են իսկապես այդ գետ իրենց մեջ ու իրենք այդ գետի մեջ, ոչ թե էլ մարդկային ճիք ու ջանքերը, ոչ թե մեր մարդկային ստրուկտուրաները, ձևերը, կերպերը, արտաքին պաշտամունքները, այլ հոգու, սրտի, խորքի, ասեմ քեզ, եթե դու մտար այդ գետը, մեղքերդ մաքրվելու են, սխալները անցնելու են, ամեն մարդկային միտք ու ամեն մարդկային մարմնավոր, ամեն գաղափարները պիտի հեռանա, որտեղ դու արդեն լողում ես հոգու մեջ, Էլիքե, հերիք է ցավն ու վիրավորանքը սրտիդ մեջ պահես։ Հերիք է այդ քննադատությունը, որ դու չէիր սպասում ումից, բայց նրանից, Տեր Աստված, ասելա։ Ու դու գիտես, որ ինքը քո հասցեին ասելա։ Ու դու լսել ես, որ ինքը քո մասին ասելա։ Չես օգնել ցավը սրտումդ պահես։ Այսօր բաց թող գնա։ Գոտկատեղ ես, գարշապարում ես կանգնած, ծնկներում ես, բավարար չէ, հավատացեք Աստծո մեջ։
կամ ենք ամբողջովին, կամ չենք, մասամբ չես կարող լինել։ Դու չես ուզի քո երեխեն կիսով չափ լինի քո երեխեն, կամ 100% կամ իմ երեխեն չի։ Դու չես կարող ասել, մի քիչ սրա ունիս, մի քիչ նրա ունիս, մի քիչ նա չէ, իմ ու իմ կնոջ, սիրո պտուղ ես դու, վերջացա։ Չես կարող ասես, թող մի քիչ իմը լինի, մի քիչ հարևանինը, կամ ամբողջը, կամ ոչինչը։ Գետի մեջ լողալ, սա է փոխում ես։ Եթե փարեսցություն կա, եթե ես տիրոջ ներկայությունը չեմ զգում, բայց ձևացնում եմ, որ զգում եմ, սա էլ մի խաղ է, սա էլ մի հոգու տանջանք է, չեմ զգում, ինչ եմ ասում, ձևացնում, որ զգում եմ, ավելի լավ է ասեմ, չեմ զգում, որ զգամ։ Երբ որ ես բնական ծաղիկ եմ փնտրում, բայց ինձ արհեստականն են տալի, ասում եմ, օ, էլի, չեղածից լավ է, տանում տունը դնում եմ, լսի, աղբն է դի, դա կխանգարի քեզ բնական ունենալուց։ Երբ որ դու չունես նրա ներկայությունը, ինչ որ նմանատիպ ինչ որ բան է, հովիվը, քարոզիչը կամ եղբայր քույրը ասել է, «Ա հերիք, ասենց էլ մնաս աշխարի շատ անառակներից դու լավն ես»։ Չէ, ախպեր, հերիք չի։ Քույրս հերիք չի։ Էդի միջև գոտկատեղն է, ես լողալ եմ ուսում։ Հասկացի, ես նրան եմ ուսում։ Ես ուզում եմ առաքյալների ժամանակների ընթացքը, որ աղոթքի մեջ Տերը ներկա է։ Ես ուզում եմ գործ կարակելոս 13-րդ գլուխը, որ մենք աղոթենք ինքը գասի առանց նասեք Պողոսն ու Բարմասավը, Բարնաբաս այն գործի համար, որ ես եմ դրանց համար որոշել։ Ո՞վ ես դու։ Ես հոգին եմ, Սուրբ Հոգին եմ, ես եմ որոշում։ Ես նույն Աստվածն եմ։ Ես դրանց որոշել եմ այն գործի համար, ես ինձ համար եմ առանց նասել։ Սուրբ Հոգին կառավարում է եկեղեցին, ատենց պիտի լինի։ Եկեղեցին պիտի վերադարձնենք սեփականատիրոջը, նրա ունն է Սուրբ Հոգին։ Նա պիտի գործի, նա պիտի առաջնորդի։ Այս օրերում մեր երջախմբերին մի քանի եկեղեցին, որ ծառայում են, ասում եմ երեխեք, քուրեր, եղբայրներ, ասում եմ, ձեզանից չեմ ուզում պրոֆեսիոնալ արհեստավարժ կատարումներ, լավ է, որ լավ կատարեք, դե խոր ես բարձացեք, գոնե երկել միշտ իմանաս, բայց խնդրում եմ ձեզ, երկրպագություն մեջ տարեք մեզ։ Մի ընտրեք են լավ երգերը, որ ազդեք մեր էմոցիաների վրա, այն երգերը ընտրեք, որ ազդեք մեր հոգու վրա։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է, երկողը դառնում է երկրպագու։ Այն ցավը, որ քեզ Աստծուն է բերում, արդարացված ցավ է։ Այդ ցավի մեջ կա իմաստ։ Հոբը կորցրեց ամեն բան, կորցրեց վերջում առողջությունը, բայց երբ որ Աստծուն հանդիպեց, այդ տարապյալ անձը, այդ փտած մարմնով անձը, երբ որ տիրոջ հետ խոսեց, ասեց, քեզ լսելով գիտեի, ականջի սայրով, բայց հիմա աչկերս տեսնում են քեզ, հիմա ես ոչ թե քո մասին եմ լսում, այլ քեզ եմ լսում։ Եվ գիտեք ինչ ասեց Հոբը, ի վերջո ստորագրեց, «Սքանչելի բաներ էր անում, ես չէի հասկանում»։ Հոբ, ինչ ես խոսում դու, երեխեքի թաղումը 10 տապանաքար մի օրում 10 էլ երեխաներ հետ ունեցվածքից կորուտը, դրա սքանչելին որն է։ Եթե դա գինն էր, վճարելու, որ այսօր քեզ ճանաչեի, ասում եմ ձեզ, աշխարհի ամենահիմարն ու խենթ համարվեմ, արժե։ Դա համարցակ բան է, ամեն մարդ չի կարող դա ասել, բայց նա ասեց, սքանչելի նա է, եթե դա գինն էր, այսօր քեզ ճանաչելու, արժե։ Արժեր կորցներ մեքենան, տունը, եթե անձամ քեզ պիտի ճանաչեի, միթե այդքան կարևոր է նրան ճանաչելը, դա կյանքն է, դա ամեն ինչն է։ Գարշապարում կանգնողը չգիտի լողալու էֆեկտն ու հաջողությունը, ոչ էլ գոտկատեղը, բայց երբ որ մտնում ես, լողում ես, արդեն նրա հետ ես, նրա մեջ ես ու նա քո մեջ է։ Ու էլ դու չես կարա բացատրես, ախր ոնց ես բացատրեմ, որ մեղրը լավն է, մեղրը քաղցր է, սենց ծորացնում ես թանձրը, ավելավա մի անգամ գթալը դիր բերանդ, կեր ու վերջ, ասում ես, հասկացա։ Համը չես կարող բացատրել, մեկին չի ստացվում մյուս անտեղյակին համը բացատրի։ Ով էլ ասում, հա, հասկացա, այդ ինը բան, գարչիցայի համի պես, մեկա չգիտի, միչև չի ուտում, չի իմանում։ Դրա համար Տերն ասում է, եկեք ու ճաշակեք ու տեսեք, որ Տերը քաղցրել։ Մտեք գետը, լողացեք ու տեսեք, որ մաքրություն է գալի, մտքերդ մաքրվում է, էլ այդ ամեն համացանցով, այդ ամեն սեռական դաժան ու այդ պիղծ ֆիլմերը չես ուզում նայես, միտքդ մաքրվեց։ Էլ չես նայում մեկ ուրիշին ցանկանալու, միտքդ մաքրվեց։ Էլ թմրանյութը քո վրա իշխանություն չունի, ծխախոտը միտքդ մաքրվեց։ Չես ուզում լողաս, որ մաքուր լինես, ես կուզեմ այդ գետը ինձ մաքրի։ Այո, կարող ես թաքնվել, հայացքդ այսօր թեքել, ես էլ թեքեմ, մենք իրար խափենք, բայց Աստված ներկա է, ժողովուրդ,
ու սա խաղ չէ, սա ինչ-որ զբոսանավ չէ, սա փրկության տապան է։ Եթե ուզում ես Տերը մաքրի քեզ, եթե ուզում ես հոգևոր մակարդակի մեջ խորը գնաս, հոգու գետի մեջ լողաս, եթե ուզում ես լեցվես Սուրբ Հոգո, այս երկի ներքո, առաջ արի, ես ձեր չեմ դնելու, հետևյալ պայման ունենք, աղոթում ենք իրար հետ, դու իմ համար, ես քո համար, ես էլ քո պես, ուզում եմ ստեղ կանգնողներիցս մեկը լինեմ, որ ասում եմ, ես ուզում եմ Տեր ինձ խորության մեջ տանես, հոգնել եմ արտաքին Աստված պաշտությունից, հոգնել եմ կերպերից ու ձևերից, հոգնել եմ ալելույա գոռացողի հետ, գոռան, որ հետ չմնամ, ես քեզ եմ ուզում Աստված, իրական հարաբերություն եմ ուզում, կամ կաս, կամ չկաս իմ կյանքում Տեր, չեմ ուզում ձևացնեմ, որ կաս, երբ որ չկաս, ես օրիգինալն եմ ուզում, կեղծը չեմ ուզում, հոգնել եմ, չգիտեմ անգամ աշխարհում հոգևոր եմ, թե աշխարհիկ եմ, չեմ էլ զանազանում, այ մարդ, հիկեղեցի գնում գալիս եմ, բայց լրին նույն եմ, Տեր փոխիր ինձ, ով Աստված, տար ինձ գետի մեջ, այդ ինչ գետա, բան չհասկացա, բայց ուզում եմ դա, ով Աստված, ուզում եմ Տեր, դու իմ մեջ, ես քո մեջ, այսօր թող լինի մարդ և Աստված հանդիպման օրը, եթե այստեղ ես եկել մեղքերով, այստեղից գնա մեղքերից ազատված, եթե այստեղ ես եկել իրական ցավով, հիվանդությունով, այստեղից գնա հոգևոր ու ֆիզիկապես բժշկված, ինդրալավա շեգլորը հերամաս, Սուրբ Հոգին թող շարժվի հիմա, Սուրբ Հոգին թող շարժվի հիմա, զգում եմ ամբողջ մթնոլորտի մեջ Աստծո Սուրբ Հոգու ներկայությունը, եթե կուզես, միաբանվենք իրար հետ, քեզ քաջալերում եմ, արի առաջ, ու ոչ մեկս պետք չունենք իրար նայելու, ով եկավ, ով գնաց, արի առաջ ու ասա Տեր, ահա ես, ես կարիք ունեմ այդ գետի, ես կարիք ունեմ այդ հոսքի, ես կարիք ունեմ այդ լեցունության, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Ռիդաբա շենգլորը հերամասե, եկեք աղոթենք, եկեք երկրպագենք Տիրոջը, ովքեր կգան առաջ կգան, սա ձեր հավատքի քայլն է, ինչ, եթե չգամ Աստված շի օրտնի, կորտնի, բայց քո քայլն ես անում դեպի Աստված, շի գարալալավա պրենդր լորը հերամասե, մեկ անում կատեր, եկեղեցի աղոտ վերցրում, Սուրբ Հոգի, եկեղեցի բարձրացրու ձայնը, եկեղեցի կանչիր Տիրոջը, ամեն մարդու վրա, ամեն անատի վրա, եթե կան ինչ-որ թերություն, մտքեր, խորհուրդներ, մեղքեր, արատներ, մաքրիր մեզ այսօր, Սուրբ Հոգու կրակը թող գա, թող գետը մեզ մաքրի, ես ուզում եմ լողամ, հոգնել եմ կրոնավորությունից, հոգնել եմ ձևերից, կերպերից, ուզում եմ լողալ, լողալ քո գետի մեջ, տար ինձ խորությունների մեջ, տար ինձ երկրպագության խորքերը, տար ինձ հայտնությունների մեջ, Սուրբ Հոգով, ովքեր են ուզում լեցվեն Սուրբ Հոգով, ձերքերդ բարձրացրու Տիրոջը, ահա ես Աստված, լեցրու ինձ Աստված, զորացրու ինձ Աստված, մերժում եմ տկարությունը, մերժում եմ գաղչ վիճակը, կրակ եմ ուզում, սորություն եմ ուզում, ուզում եմ լողալ, ուզում եմ լողալ քո գետի մեջ Աստված, ուզում եմ մաքրես, ուզում եմ փոխես, բնավորությունս փոխիր Տեր, փոխիր, փոխիր ինձ գլխից մինչև ոտքերի ծայր, շիգարաբասեն գորալաբաշի, Սուրբ Հոգի խոսիր մեզ հետ, Սուրբ Հոգի փոխիր մեզ, քանդում եմ ամեն թշնամանք, քանդում եմ ամեն գայթակղություն, քանդում եմ ամեն հիվանդություն, ովքեր հիվանդություն ունեն, ձերքերը տուղեք Տիրոջը, հենց հիմա ամեն հիվանդություն թող չքվի այստեղից, հիվանդություն հեռացի, հիվանդություն հեռացի, շի գարալավ ապրել, ամուսինների մեջ քանդված հարաբերություններ, աղոթում եմ ամուսինների համար, աղոթում եմ ընտանիքի նորոգման համար, աղոթում եմ ամուսինների վերադարձի համար, աղոթում եմ ընտանիքի բարերության համար, արժան ես, արժան ես, արժանի ես, անցյալը թող, անցյալը թող, անցյալը թող, անցյալը թող, դակո, դակո կապանքն է, անցյալը թող, անցյալը թող, շինգոր ալամա պրենդր լորը հերամասել,
Հարպասնեն օդեր, կարոտեն օծության։